երկնիշ տնտեսական աճ, կենտրոնական բանկը 2% է տալիս, փետրվարին ոնց որ մինուսով է։ Կմեկնաբանեք ձեր գրառումը, նաև փետրվարի 1 օրվա հետ կապված ոնց է բալանսավորում, էլի մենք չհասկացանք։ Կենտրոնական բանկը տալիս է 1.4%, այսօրվա մեր բյուջեի կանխատեսումները 3.2% է, բայց տեսեք, մեր 2021 թվականի հունվար-փետրվարի արդյունքները ավելի լավն են, քան 2019 թվականի արդյունքները, որտեղ 2020 թվականի հունվար եւ փետրվարը էապես ավելի լավն էին, քան 2019-ի հունվար եւ փետրվարը։ Եթե համադրենք եւ եթե մենք պահենք նույն աճի տեմպը 2019-ի նկատմամբ, ապա տարեվերջին կունենանք 2020-ի նկատմամբ ավելի քան 10% տնտեսական աճ։ Ընդհանրապես դա է եւ մենք տեսնում ենք բազմաթիվ պրոյեկտներ, որ հիմա արդեն ընթացքում են եւ սկսվելու վրա են։ Որոնք են դրանք։ Դե չեմ ուզում բացահայտել, քանի դեռ դրանք տեղի չեն ունեցել, բայց բազմաթիվներ կան, որ արդեն տեղի են ունեցել, հա, ես նախորդ անգամ առարկայական, խնդրում եմ հանգիստ, ես հանգիստ պատասխանում եմ, եկեք իրար նկատմամբ բարեհամբույր լինենք։ Հա, ձեզ պատմել եմ Evolution Gaming-ի մասին, 2 օր առաջ տեսակ, որ Հայաստանում կարելի ասել ամենամեծ Ծիրանի ինտենսիվ այգինը, որտեղ էլի բազմամիլիոն ներդրումներ են արվել պետական օժանդակությամբ, բազմաթիվ ջերմոցային տնտեսություններում ներդրումներ են տեսնում, ինտենսիվ այգիներում գյուղատնտեսության մեջ շատ մեծ ակտիվություն կա, բայց բացի դրանից նաև արդյունաբերական ոլորտում էլ կա, որի մասին ես կնախընտրեմ խոսել այն ժամանակ, երբ որ դրանք արդեն սկսեն աշխատել։ Այդ փետրվարի 1 օրվա 1 օրն էլ էլի մեկնաբանեք, դրա վրա են կենտրոնացել, սպասում։ Դե տեսեք, եւ անցած տարի նահանջ տարի է, սովորաբար երբ որ նահանջ տարի է լինում, այդ ամեն օրը ինքը ներքին արդյունք է գեներացնում, համընկնում ներքին արդյունք է գեներացնում։ Իհարկե դա այնպես չէ, որ ամբողջությամբ համամասնորեն է, բայց տարբերություն կա։ Դրա մասին է խոսքը, որ եթե դա այդ ճշգրտումները մտցնենք այդ 5.3%-ի մեջ, արդեն շատ մոտ ենք վերականգնվելու կետին։ Մոտ 80% նախորդ տարի կորոնավիրուսի պատճառով կարծեմ զբոսաշրջությունը ծուղեց եւ շատ այլ ոլորտներ, այս տարի դեռ չի վերականգնել, որտեղ թռիչքներ ինտենսիվորեն չկան, նաեւ պատերազմ։ Այս ամբողջ ընթացքում այդ արտաքին ներդրումները, ծավալը կրճատվել է, այդ մասով ճիշտ ասած մենք չունենք, ինչքան է կրճատվել եւ որ ուղղություններով։ Տեսեք, բանի ինչ վերաբերում է տուրիզմին, այո, դուք ճիշտ եք, անցած տարի շռնդալի ցանկում ենք ունեցել, բայց այս տարի արդեն դուք եք կարող տեսնել փողոցներում մարտ ամսին, անցած տարի մարտ ամսին մենք տուրիստ չունենք, բայց այս տարի մարտ ամսին արդեն ունենք պարսիկների մեր բավական մեծ խումբ Նովրուզը եւ շատ մարդ կա։ Եվ մենք ապրիլին գիտենք, որ ավելի շատ ամրագրումներ կան, մայիսից արդեն պլանավորում ենք մտնել լրիվ նորմալ, ոչ իհարկե ոնց որ 2019-ին, բայց արդեն ընդունելի եւ նորմալ տեմպի մեջ այս տարվա մեր տուրիզմի աճը նախորդ տարվա նկատմամբ կանխատեսված է 319%-ով, այսինքն 2019-ի նկատմամբ մինուս 20-25%, բայց 2020-ի նկատմամբ պլյուս 319%։ Պարոն նախարար, ներեցեք, մի հարցեր եւ վերջ միացա կենտրոնական բանկը վերանայել էր տնտեսական։ Այդ հարցին պատասխանել եմ։ Այդ հարցին պատասխան ոլորտները բավարար են, որպեսզի համարենք։ Ներողություն, ձեր հարցին եմ պատասխան, չէ, ձեր հարցին պատասխանեցի։ Մի հատ հարց ձեզ եւ վերջ։ Լավ, բայց կորոնավիրուսի առումով մի քիչ ծայրահեղ վիճակի ենք փորձում նորից հասնել։ Նախարարը երեք առողջապահության ասաց, որ թվերը ավելանում են եւ գուցե հնարավոր է նաեւ նորից խստացումների լինի։ Ամեն դեպքում եթե խստացումներ լինեն, հաշվարկներ կար Ter-Petrosian վրա հետ պատերազմական շրջանում հետ կորոնա շրջան, ինչ ազդեցություն կունենա։ Մենք բոլորս պետք է ամեն ինչ անենք, որպեսզի չլինի խստացումներ եւ դա նշանակում է պետք է հնարավորինս շատ պաշտպանենք անվտանգության կանոնները, առողջապահական անվտանգության կանոնները, բայց ես կարծում եմ, որ Ստացի չի պատկանում եւ խստացումների գնալու որպես կառավարության ներկայացուցիչ դուք տեսնում եք թե ոչ։ Ես գիտեմ, որ խստացումները շատ վատ են տնտեսության համար եւ քանի որ ես տնտեսության համար եմ պատասխանատու, ես դեմ եմ լինելու խստացումների, բայց իհարկե պետք է բալանսի մեջ լինել։ Եթե տեսնենք, որ վիճակը ծայրահեղ է դառնում եւ առողջապահական համակարգը այլևս չի կարող
սպասարկել հիվանդությունը, ապա իհարկե պետք է դիտարկել խստացումների գնալու տարբերակը։ Ես կարծում եմ մենք այնուամենայնիվ կարողանանք այդ զարգացումից կամ այդ սցենարից խուսափել։ Շնորհակալություն։ Բարեկամներ, ողջունում եմ բոլորիդ մեր տարեկան Donor Coordination Meeting-ի մասնակցությանը եւ ուզում մի քանի խոսքով անդրադառնալ, որ այս համագործակցությունը մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մեր գործողությունները 2021 թվականին եւ 21 թվականից հետո ավելի ներդաշնակ լինեն, ավելի համահունչ լինեն մեր զարգացման տեսլականին եւ այսօր մենք հնարավորություն կունենանք ձեզ ներկայացնելու 2021-25 թվականների մեր ռազմավարության եւ տեսլականի հիմնական ուղղությունները մինչև ռազմավարության հաստատումը, որը նախատեսում ենք ապրիլ ամսին իրականացնել, որպեսզի նաև այն հետադարձ տեղեկատվությամբ, որ այսօր կստանանք եւ այսօրվանից հետո մենք ամբողջացնենք այդ փաստաթուղթը եւ դա լինի մեր համատեղ գործողության ծրագիր առաջիկա տարիների ընթացքում։ Ես շնորհակալություն հայտնեմ բոլորիդ համագործակցության այս տարիների ընթացքում Տավուշի եւ Տավուշցու կողքին լինելու համար։ Այստեղ հավաքված են գուցե ոչ բոլոր կազմակերպությունները, բայց այստեղ հավաքված բոլոր կազմակերպությունները այս տարիներին ուղղակի անմիջական մասնակցություն են ունեցել մեր կյանքում, մեր զարգացման ծրագրերում, որի համար իմ շնորհակալությունն եմ հայտնում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել GIZ-ին, այս միջոցառման կազմակերպմանը մեզ աջակցելու համար եւ մաղթում եմ արդյունավետ եւ այսպես էներգիայով լցված օր, որպեսզի իսկապես մենք օրվա ավարտին ամփոփենք այնպես, որ մենք կարողացանք կարևորագույն հանգրվաններ ձևակերպենք այսօր մեր հետագա գործողությունները իրականացնելու համար։ Այժմ ողջունի խոսքի համար ձայնը ուզում եմ փոխանցել էկոնոմիկայի նախարար պարոն Վահան Քերոփյանին։ Գիտեք, որ նախատեսված էր տարածքային կառավարման նախարարի այցելությունը, բայց այսօր կա վարչապետի այցելություն նախարարություն եւ դրա հետ կապված նախարար չի կարողացել մասնակցել։ Պարոն Քերոփյան, համեցեք։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ, հարգելի գործընկերներ, առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել Տավուշի մարզպետին եւ իր թիմին, որովհետեւ նման միջոցառում են կազմակերպել, իրոք շատ գնահատելի նախաձեռնություն է եւ պետք է այնպես անել, որպեսզի նման միջոցառումները բոլոր մարզերում վարակվեն, այսպես վարակիչ լինի այս նախաձեռնությունը բոլոր մարզերի համար։
փորձենք կոնսոլիդացնել ուժերը վերականգնվելու համար։ Իհարկե Հայաստանի Հանրապետությունը երախտապարտ է բոլոր այն կազմակերպություններին, ովքեր իրենց ներդրումն ունեն Հայաստանի զարգացման գործում, երկրներին, դեսպանատներին, միջազգային կազմակերպություններին, դոնոր կազմակերպություններին եւ բոլորը գիտեն, թե ինչքան համագործակցող է մեր կառավարությունը այս բոլոր միջազգային ընկերությունների հետ, փորձում ենք այնպես անել, որ մեր համագործակցությունը միջազգային կազմակերպությունների հետ լինի առավելագույնս արդյունավետ եւ որ մարդիկ, հասարակ մարդիկ իրենց կյանքի վրա զգան, իրենց կյանքում զգան էական տարբերություն։ Հենց դրան է ըստ երևույթին եւ ակնհայտորեն միտված այս համաժողովը եւ իհարկե մեր մարզի եւ համայնքների համատեղ ջանքերը ձեր այդ համագործակցության արդյունքում պետք է ուղղված լինեն հենց մարդկանց կյանքը բարելավելու նկատմամբ։ Կառավարությունը ունի բազմաթիվ ծրագրեր, որոնք ուղղված են ներդրումային կլիման բարելավելու, գյուղական համայնքներում տնտեսական ակտիվությունը ուժեղացնելու եւ ընդհանրապես համայնքները ուժեղացնելու ուղղությամբ կան, գիտեք, բավական լավ գործող սուբվենցիոն ծրագրերը, մենք այս տարի սկսում ենք սուբ ինվեստիցիոն ծրագրերը, մոտ 2 շաբաթվա ընթացքում արդեն իր դիզայնը պատրաստ կլինի եւ դրա իմաստն է, որ կառավարությունը սկսելու է աշխատել ուղիղ փոքր եւ միջին ձեռնարկատերերի հետ, որպեսզի թույլ տա նրանց ավելի լավ հասանելիություն ունենալ կապիտալին եւ գիտելիքին, որի արդյունքում հասարակ մարդկանց համար բիզնես անելու համար փողը չի լինի ամենամեծ խոչընդոտը եւ անհաղթահարելի խոչընդոտ, այսինքն մենք թույլ կտանք, որպեսզի մարդիկ կարողանան արագ իրենց իդեաները սկսել իրագործել եւ միգուցե կունենանք ձախողումներ, բայց իհարկե սխալվելու իրավունքը բիզնես անելու ամենակարևոր կոմպոնենտներից մեկն է, պետք է պես երկիր թույլ տանք, որ այն մարդիկ, ովքեր նախաձեռնող են, նաեւ սխալվեն եւ իհարկե այդ սխալների արդյունքում ձեռք բերեն այն փորձը, որը ապագայում թույլ կտա իրենց արդեն հաջողություններ գրանցել։ Իմ անունից եւ իմ նախարարության եւ կառավարության անունից ուզում եմ ասել, որ մենք շատ բաց ենք եւ պատրաստ ենք քննարկել ցանկացած նախաձեռնություն, որը ուղղված է Հայաստանում մարդկանց կյանքի բարելավմանը։ Բոլորին նույնպես մաղթում եմ շատ արդյունավետ օր, ներողություն եմ խնդրում, որ չեմ կարողանալու մնալ ամբողջությամբ, բայց հոգով ձեր հետ եմ այնպես էլ բոլորին լավոր եմ մաղթում արգասաբեր աշխատանք, շնորհակալություն։ 2020 թվականից հետո մենք շատ խոշոր ծրագրեր սկսեցինք եւ այսօր հենց գործարկման կարևորագույն փուլում է Եվրամիության հետ եւ կարծում եմ առաջիկա տարիները Եվրամիության մասնակցությունը մեր կյանքում տարբեր լայնաշերտ ծրագրերի առումով շատ մեծ է լինելու, շատ ուրախ ենք դրա համար, նաեւ դա հնարավորություն է մեզ աշխատել մեր ավանդական գործընկերների հետ հայ ծրագրի շրջանակներում, ողջունի խոսքի համար սիրով ձայնը փոխանցում եմ Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Տիկին Անդրեա Վիկտորինին։ Համեցեք Տիկին դեսպան։ Governor, dear partners, thank you so much. I'm happy to join you today in this discussion of the regional development strategy of Tavushe. The governor said it already, we have a long-standing cooperation, and the European Union attaches great importance to both regional and local development.
of disadvantaged areas and territorial cooperation among the main priorities of the CEPA agreement as well, which entered into force on the 1st of March, and this offers us new opportunities for cooperation. Tavush is one of the regions where the European Union has focused its regional development efforts during the last several years. We have supported the implementation of regional development pilot projects. Currently, we have funded and will continue to fund projects to assist small and medium-sized companies to promote tourism development. The Innovative Tourism for Armenia project is one of our key pillars of our cooperation, and also the Green Agriculture EU Gaia project are really very important. Just 2 weeks ago, we have launched the LEAD program, which is aimed at promoting inclusive and sustainable socio-economic development in the 3 northern regions of Armenia, naturally including Tavush. We are convinced that strategic planning is an important exercise for regional development, and we are convinced that the Tavush Regional Development Plan will be in line with the government's regional development strategy, which was developed with the EU support and is pending now the approval. We are hoping that the strategy will be discussed thoroughly and that it, among others, contains elements of resilience building and inclusive socio-economic recovery, taking into account the needs of the vulnerable population affected by the COVID-19 pandemic and the war in Nagorno-Karabakh. And I would really underline, because this I also tell the government, it is very important that the reform process continues and that recovery is based on green and social development. So I encourage you all to think green, to develop projects in the field of climate saving, energy efficiency, green agriculture, because I think this is our common future, and this is the way to get out of the difficult situation after the pandemic. The private sector and the attraction of investment would be key, and we will work on this for the economic recovery and transformation. I can assure you all that the European Union remains committed to continue its support to Armenia, including the support to the regions of Armenia, to enhance resilience and support regional development, which is focused on support, as I said, to green recovery, to small businesses, to sustainable agriculture, tourism, and creative industries as a priority area for the EU support. And if I may add one private remark, we all know how difficult the last year was for Armenia, and we also know that the Tavush region was affected. So we stand ready to do more. But I would sincerely use this opportunity, which I will this afternoon discuss also with the government, that you take the necessary measures to reduce the COVID infections. I see, unfortunately, also now on the screen again, some people without masks. Please, and I know Shombi and I, we are both very active together with other donors and want to support
Armenia now in this new wave, but take it serious. We will support this country also in the question of vaccination, but it is necessary to have awareness raising, and this not only on the national level, but also on the regional level. So all our efforts, which are successful, will be hindered if we have more COVID infections. So at the end, I really wish you a very productive discussion today. We are looking forward to see the strategy, but please stay safe, please stay careful, that we really can also tackle the question of the pandemic in your country. Thank you so much. Շնորհակալություն Տիկին դեսպան, Միացյալ Ազգերի կազմակերպության ըստ էության բոլոր գրասենյակների հետ մենք երկար տարիներ համագործակցության փորձ ունենք եւ այսօր էլ մենք շարունակում ենք համագործակցությունը եւ նաեւ ուրախ ենք, որ առաջիկա մեր տնտեսական ծրագրերի մեջ ներգրավված հիմնական խաղացողներից մեկը ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն է։ Ես սիրով Ողջունի խոսքի համար խոսքը փոխանցում եմ ՄԱԿ-ի մշտական համակարգող պարոն Շոն Վիշարփին։ I hope you can hear me, see me all right. Dear colleagues, dear Governor, dear ministers, international community, civil society, it's a great honor to join for this second Tavūsh development strategy, innovation and role of donor organizations coordination platform. Unfortunately, I'm not able to be there in person. I didn't want Andrea to feel alone, self-isolating on the screen by herself. So we're in solidarity here at the moment. But let me just say that it's understanding the importance of the difficult time, as Andrea has mentioned, the importance of breaking through this COVID, this global pandemic, the post-war conflict recovery initiatives, as well, the critically important role of local governments of the regional level as well. And so I think this discussion here today, this conference, and more importantly, the strategy that we will be reviewing is critically important to build back better in a way through this humanitarian and development nexus. I think the UN, we've of course been a strong partner with different regions and with Tavūsh in particular, I think due to the dynamic leadership. So we welcome always the opportunity to bring together, to bring a focus on investment at the regional and local level, especially in rural areas, investment in a broad sense. And I think this is an excellent opportunity to do that, to bring together the different levels, central, regional, and local businesses, civil society, and such, to really look at specific concrete opportunities to move forward. I think Tavūsh, it's no secret, has always been unique in its breathtaking beauty. We don't really see that from the perspective of the Marriott conference room, but we all know about that, and really the vast, still untapped potential for the empowerment of youth and women. And despite the challenges of this past year, I think that Tavūsh remains a model of leading the way at the regional level on how to break forward, how to turn challenges into opportunities. I was pleased to visit recently as well, and to see so much still untapped cultural potential, for example, and economic. And it all starts with a vision, and that's exactly what we're here today speaking about, that vision. And for us, for the United Nations, it's about achieving sustainable development goals in a broad sense at the regional and the local level today. Now, we have been supporting a number of initiatives in Tavūsh in particular, with our development partners made possible, including the European Union, of course, to achieve this inclusive and sustainable
economic development, and really to come at it from a holistic, multifaceted approach. We're focusing now on smart regional development, initiatives helping to identify future job opportunities in the region, agile skills building, as the phrase goes, among groups of young people, bringing the powers of IT and innovation to address the challenges of rural communities as well, focusing on regional resource centers to ensure opportunities for self-employment and for startup opportunities. Again, always with a focus on youth and on women as well in particular. In agriculture, our agencies are supporting shared and balanced inclusive growth in Tavushe through focusing on green agriculture and on enhancing local value chains, including promoting food security that doesn't rely on imports and the vacillations of import reliance. Since a long time, 2010 actually, we've been supporting school feeding programs as well. And I think here the old adage from Benjamin Franklin really holds true. An investment in knowledge pays the very best interest of all. 2 years ago, we've launched a new project called the Enhancing Human Security in the communities of Armenia, including Tavushe. And this is a really unique initiative bringing together 6 different UN agencies, looking at the human security angle, which we have seen tested so dramatically and tragically in this past year. And that's really about linking together both the economic opportunities, as well as prevention mechanisms, disaster risk reductions, early warning systems for communities faced with threats, identifying root causes of community resilience, social protection, and of course economic inclusion and food security underpinned by increased livelihoods. Green recovery, I've mentioned already a little bit. This is so critical, and as Ambassador Victorian has mentioned, to again turn challenges into opportunities and to be able to move forward faster, build back better again, as we say, but to move forward faster in certain ways that we were moving anyway, but to use this, the challenges of pandemic, of conflict, to be able to do that even faster. So we're looking at a number of different ways, thermal refurbishments of residential buildings in Tavushe, equipping schools with solar energy capacities, renewable energy capacities, constructing greenhouses, and a number of different agricultural economic initiatives. And then finally, as a result of the conflict, we are also looking at demining activities, humanitarian demining activities with the Center for Humanitarian Demining and Expertise to help those communities, again, release lands for economic purposes and to reduce the concerns and the worries, the very valid concerns and worries presented by mine risk. So I think let me just, colleagues, let me wrap up there, but just simply to say that as Andrea has mentioned, on the UN side, you have our full commitment to partnership in Tavushe, in particular, in the whole country of Armenia. We are launching our new 5-year UN Sustainable Development Cooperation plan program very shortly in the coming month. But this definitely does have a very important focus on regional and rural communities, and Tavushe absolutely is, I believe, a leader in that regard. Again, thanks to the leadership of Governor Chobanyan, but also to the really the great efforts of all of those in the room that I can see today. So let me just conclude with one more quote. Carlos Slim, the famous Mexican Lebanese billionaire, maybe trillionaire, I'm not sure, who said, "Courage has taught me that no matter how bad a crisis gets, any sound investment will eventually pay off." It's always a good time to invest in sound investments. And I think that's exactly the point of today, and I look forward to hearing the strategy that the governor will lay out in terms of showing us the path towards that sound investment and that strategy and that vision. This is the perfect time, actually, this is the most important time to help the country and to help the regions turn the page and get back to that path towards a very bright future
that is very much there for Armenia and for Tavush. Thank you very much. Shneakalutun. Շնորհակալություն պարոն Շապ եւ մաղթում եմ արագ ապակինում եւ վերադարձ եւ սպասում ենք ձեզ Տավուշում։ Վերջին տարիների ընթացքում մեր գործունեության մեջ, մեր կյանքի մեջ բավականին մեծ է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության մասնակցությունը, մասնավորապես համայնքների զարգացման ծրագրերում, համայնքների միավորման ծրագրի կոնտեքստում եւ նաև մենք հատկապես կարևորում ենք ՓՄԶ փոքր միջին ձեռնարկատիրության զարգացման ծրագիրը, որի շրջանակներում հարյուրավոր բիզնեսներ աջակցություն են ստացել եւ շարունակում են ստանալ իրենց կարողությունների զարգացման եւ նոր որակի ձեռներեցությամբ եւ արտադրությամբ զբաղվելու համար։ Ոչունի խոսքի համար սիրով խոսքը տրամադրում եմ պարոն Էնդրյու Գոլդային, USAID գրասենյակի տնօրենի տեղակալ։ Համեցեք պարոն Գոլդա։ Naharar Kirovian, Marspet Chobanyan, development partners, ladies and gentlemen, Barlus. Today, it is my pleasure to represent the U.S. Agency for International Development in Armenia. Բայց ես շատ ուրախ եմ, որ այստեղ լինել, որովհետև 20 տարի առաջ ես խաղաղության կորպուսի կամավոր եմ եղել Դիլիջանում եւ Տավուշի մարզ հատուկ թեր ունի իմ սերտում։ Ոչինչ եթե անգլերենով շարունակեմ։ USAID has been a long-time partner with Armenia. For nearly 30 years, USAID has invested $2 billion in supporting economic growth and strengthening democratic systems here in Armenia. To this end, we currently have a new strategy, 5-year strategy, which we have started, which looks to further advance Armenia's democratic transition and strengthen economic security. And what this means in terms of work on the ground is investing in agriculture, tourism, and the advanced technology sector, all areas where Tavush Mars has great opportunity. But strategies are only really as good as the paper they're written on, and so local governments and regional governments is where USAID looks to take its strategy and to make a real impact on individual people's lives. Just a few weeks ago, I visited USAID sites throughout Tavush Mars, and I was inspired by the changes that I saw and the developments that had taken place over the last 20 years. We visited Noyamberian, where work with USAID has enabled the government to rent farm and other technical equipment to residents so that they can create their own economic opportunities. We also met with a young farmer from Farm Armenia in the village of Achajor, who is taking agriculture to the next step by investing in high-value products such as arugula and celery, and had identified specific market niches that he was able to fill with his products. But during that visit, it also became clear that there are still many challenges that remain in Armenia and in Tavush Mars. And so today, I'm here to listen and to better understand how USAID and our new strategy can best align with the Tavush Mars government and the Armenian government overall strategy for the region. Shnoragalitun. Ինչպես նշեցի, այսօրվա մեր այս հավաքույթը, այս միջոցառումը, քննարկումը կազմակերպելու համար մեզ աջակցել է GIZ-ը, Գերմանիայի զարգացման գործակալությունը, ուրեմն շվեյցարական զարգացման գործակալության հետ միասին, եւ նաեւ մենք ուրախ ենք, որ Եվրոմիության բիզնեսը, Եմեն բիզնեսի համար ծրագրի զբոսաշրջության բաղադրիչը մենք առաջիկա տարիներին իրականացնելու ենք մեր ավանդական գործընկերոջ հետ։ Տավուշի զբոսաշրջային հնարավորությունը բնականաբար այսպես միանգամից շռնդալից պարզ է դառնում բոլորից, հենց որ մենք թունելը անցնում ենք, հա, այսպես, եւ ես կարծում եմ, որ մեր հնարավորությունները ինչպես որ շատ այլ ոլորտներում, գուցե բոլոր ոլորտներում շատ ավելի մեծ են, քան թե այն իրական ենթակառուցվածքներն ու ծրագրերը եւ բիզնեսը, որը մենք ունենք, եւ շատ ուրախ ենք, որ առաջիկա տարիներին մեր զարգացման ծրագրերում զբոսաշրջային բաղադրիչը մենք պետք է իրականացնենք մեր ավանդական գործընկերների հետ,
Ոճորի խոսքի համար, ելույթի համար խոսք փոխանցում եմ պարոն Սեբաստիան Ֆակին, ԵՄ բիզնեսի համար նավարարական туриզմի եւ տեխնոլոգիական զարգացում Հայաստանի համար ծրագրի զբոսաշրջային բաղադրիչի ղեկավար։ Համեցեք Սեբաստիան։ Baracnes. Honorable Ambassador Andrea Victorin, Excellency Mr. Sharp, Governor of Tavush, Mr. Chovanyan, Mr. Golda, ladies and gentlemen. My name is Sebastian Falk. I'm the Deputy Team Leader of the EU for Business, Innovative Tourism and Technology Development for Armenia project, which is co-funded by the European Union and has been mentioned, and also the German Federal Ministry of Economic Cooperation and Development, and implemented by GIZ. The project has a volume of 15 million and started in November 2019 and will run until April 2023. For the beginning, I would like to convey very warm regards from Mr. Wilhelm Hugo, our project's team leader, who unfortunately cannot participate in this important event today, and on whose request and behalf I'm taking the floor. So it's my pleasure to attend this conference. I also attended the last years, so I'm happy that it actually happens again, dedicated to the Tavush Development Strategy 2021 and 2025. And I sincerely welcome all of you, and I'm very happy that you're here, and I hope that we will have an open, constructive and fruitful discussion for the benefit especially of the Tavush region. So I've been working in Armenia since 2018, and since I have arrived, I had many opportunities to visit Tavush, to enjoy its natural beauty, its cultural heritage, and also to meet its friendly people, including the governor. Obviously, Tavush has a lot to offer to its visitors, local and international alike. And indeed, over the past years, Tavush and Armenia in general has been attracting a steadily increasing number of visitors based on the development of infrastructure, improved access, private investments, and the growing and diversified tourism offer. Unfortunately, as it has also been mentioned, and we all know, the COVID-19 pandemic dramatically changed all our lives and significantly affected Armenia's economy across all sectors. The post-conflict situation also adds to the challenges the country's economy and the tourism sector face. But in every crisis, opportunities arise. So we heard before, we all would like to take these opportunities. And today's gathering is such an opportunity, an excellent platform, bringing to the room creativeness, positive energy, and willingness to develop and discuss ideas for Tavush's further economic development. So ladies and gentlemen, despite all the challenges and difficulties we went through over the past year, we are very positive about Armenia's bright future and prosperity. Optimism and good spirit are driving forces of our EU for Business ITDD project, which has the ambitious plan to make Armenia's northern regions, Tavush, Lori and Shirak, more innovative, more competitive and more attractive tourism destinations and places to live. Closely linked to the aim to make more businesses more sustainable and create and secure jobs in those regions and also beyond. The EU for Business ITDD project is yet another successful example of how the joint efforts of the European Union delegation and the German Development Corporation GIZ strive for progress in Armenia's tourism and technology sectors in the coming years. GIZ being active in Armenia with projects looking at private sector development, good local governance, and also environment protection, and with long-standing experience in these sectors, is commissioned by the European Union to implement this impact-oriented and ambitious project, aiming to develop and link the tourism and technology sectors and promoting innovative and smart solutions through its many interventions planned ahead. Of course, we also already got active. For one thing, we provided quick financial support through 2 action grant schemes to address COVID-19 related challenges with a total volume of 600,000 euros, which adds, of course, to all the relief measures
implemented by the government and also by other international organizations. In the framework of these actions, 19 grants were directed to small and medium enterprises in the Tavus region with an overall budget of 140,000 euros directly there. The project thus helped to ensure more than 100 jobs during the pandemic's hardest time. We also created the already running Tourism Innovation Academy, which is a one-year-long incubation and acceleration program to promote tourism startups and innovative approaches, especially in the northern regions, including Tavus. This program, and this is very important to us, is synchronized with our upcoming grant schemes, distributing another 1.6 million euros to up to 50 selected businesses and based on the most innovative business ideas over the coming year. In addition, we are also about to start a very close cooperation with the Tavus Tourism Development Agency to support an improved and integrated sector coordination and development. Dear colleagues, as it was mentioned before, and as we all know, we are living in an interconnected world, and the achievements I mentioned above and the smooth implementation of our project would not be possible without partnership and efficient collaboration. Government and private sector involvement are crucial in achieving our project's goal in terms of fostering and promoting entrepreneurship and job opportunities. In this regard, I would like to thank the Tavus Regional Administration and in particular Mr. Chovanyan and his team for the continued good collaboration. We are very excited about working with you now and also in the future. On behalf of GIZ and the EU for Business ITD project, I would like to confirm our readiness to support the economic recovery and development of Tavus, as well as Lori and Chirac, and also Armenia overall. For questions related to our engagement in the tourism and technology sectors, I'm happy to answer your questions later. For private sector development and professional education and local good governance topics, please address my colleagues. They are also in the room. And that's it so far. I thank you for your attention and wish us all a good and successful and fruitful discussion today. Thank you. Հարգելի գործընկերներ, ուրեմն աշխատանքային process-ը այսօր, այսպես եմ ասում, աշխատանքային, որտեղ մեզ համար իսկապես աշխատանք է, այսպես պիտի լինի, ես առաջին մասում, ինչպես որ աջենդայում է ներկայացված, կներկայացնեմ տնտեսական բլոկը ռազմավարության, իմ ներկայացումը կլինի ավելի այսպես բարձր վերևից, ավելի ընդհանուր սկզբունքային հարցերի շրջանակներում, որից հետո մենք հնարավորություն կունենանք նաև ելույթների եւ հարց պատասխանների ձևով ավելի մանրամասն անդրադառնանք ռազմավարության հիմնական կետերին։ Բնականաբար այստեղ հնարավոր չէ ամբողջ ռազմավարություն ներկայացնել, բայց մենք փորձել ենք ներկայացումը այնպես անել, որ առավելագույնս հիմնական սկզբունքները ներառված լինեն։ Օրվա երկրորդ կեսը ավելի շատ կվերաբերի կրթական, սոցիալական, անվտանգության, դիմակայունության եւ այլ հարցերին, այդ թվում նաեւ մենք երկրորդ կեսում նախատեսել ենք, որպեսզի այսօր արդեն հրապարակենք մեր ուրեմն համագործակցության կամ գործընկերային համայնքի հետ donor coordination platform-ի ներկայացման առումով եւ նաեւ մենք ունենք քարտեզագրման արդյունքներ իրականացվող ծրագրերի նաեւ այդ արդյունքները կներկայացնենք ձեզ եւ հնարավորություն կունենանք նաեւ այդ փաստաթղթը քննարկելու, այդ պլատֆորմը քննարկելու ներողություն, որը իմ կարծիքով շատ կարեւոր դեր պիտի խաղա առաջիկա մեր գործողությունների ավելի համակարգված, ավելի սինխրոն ընթացքը ապահովելու համար։ Ես խնդրում եմ պրեզենտացիան միացրեք, ես հիմա կփորձեմ այնպես անել, որ ժամը չանցնենք, մենք ինչպես պլանավորված էր, ժամը 11:45 այս տնտեսական հատվածի մասը կփորձեմ ավարտել։ Full screen կանեք։ Այո, իհարկե։ Եվ հետո իհարկե բնականաբար մենք հնարավորություն մենք նաև կուղարկենք ձեզ։ Ուրեմն նախ այստեղ մի քանի թվով ես ներկայացրել եմ 2020-21 թվականների մեր այսպես ընդհանուր ներդրումային ծավալների 20 թվական իրականացված ծրագրերը, դրանց մեջ որը կազմել է 33.5 միլիարդ դրամ, դրա մեջ ներառված է եւ դոնոր կազմակերպությունների, միջազգային կազմակերպությունների կողմից իրականացված ծրագրերը եւ մասնավոր ներդրումները եւ պետական
ծրագրերը եւ ենթակառուցվածքային եւ բիզնես եւ սոցիալական ուղղություններով 2021 թվականի համար մենք պլանավորել ենք ներողություն 44.25 միլիարդ կամ 32%-ով ավելի, այսինքն այս տարվա մեր պլանավորած թիվը 32% ավելի է, քան թե մենք ունեցել ենք 2020 թվականին եւ մենք համոզված ենք, որ կարողանալու ենք հասնենք այդ ցուցանիշին։ Նախ ասեմ, որ 2021 թվականը մենք դիտարկում ենք որպես այսպես արմատական փոփոխության տարի եւ սրան հանգել ենք ոչ միայն մեր նախորդ տարիների փորձով, գործունեությամբ եւ գիտակցությամբ, որ արմատական փոփոխություններ իսկապես հնարավոր են մեր կյանքում եւ ես ծրագրում նաեւ կներկայացնեմ մասնավորապես մի քանի կետեր, որոնք որ շատ էական փոփոխություններ պիտի բերեն մեր կյանքում, այլև կապված 2020 թվականի բոլոր մարտահրավերների հետ, բոլոր խնդիրների հետ, բոլոր խնդիրների հետ, որը մենք ունեցանք, սկսած համավարակից եւ ավարտած Արցախյան երկրորդ պատերազմով եւ հատկապես պատերազմի արդյունքներով։ 2021 թվականը մենք իսկապես վերագործարկման եւ ակտիվ գործունեության տարի ենք հայտարարել մեզ համար եւ ես համոզված եմ, որ այս ցուցանիշը, որ այստեղ ես ներկայացրի նախորդ սլայդում, մենք դա գերազանցելու ենք եւ դրա մասին կխոսենք արդեն 2022 թվականի սկզբին, որոնք են մեր հիմնական սկզբունքները, որոնք հիմք են ծառայել պատկերը չի երևում, ոչինչ լավ, որոնք հիմք են ծառայել ռազմավարության ձևավորման վրա։ 5 հիմնական հատկանիշներ, 5 հիմնական սկզբունքները, որոնք մենք դրել ենք ռազմավարության ձևավորման մեջ, առաջինը արագացումն է, այսինքն մենք ոչ թե խոսում ենք զարգացման մասին, այլ խոսում ենք ակսելերացիայի մասին։ Ամեն տարի, ամեն հաջորդ ծրագրում շատ ավելի մեծ արագություն, եւ դա իսկապես հնարավոր է, եւ առաջիկա 5 տարիների մեր գործունեության թիվ 1 առանձնահատկությունը լինելու է արագացումը, անընդհատ արագացումը մեր գործողությունների, որը ենթադրում է եւ ծրագրային, եւ ծավալային, եւ տեխնիկական, բայց եւ հատկապես մասնագիտական մարդկային ներուժի զարգացման բաղադրիչ, եւ սա մենք դիտարկում ենք որպես հիմնական բաղադրիչ, հատկապես արագացման կոմպոնենտը ապահովելու համար։ Հաջորդը դիվերսիֆիկացիան է։ Մենք իհարկե այստեղ ի նկատի ունենք հատկապես կազմակերպված դիվերսիֆիկացիայի հետ, ոչ թե սպոնտան դիվերսիֆիկացիայի հետ, այսինքն նույն գյուղատնտեսության մեջ ոչ թե ուղղակի բազմազանության հետ գործ ունենք, այլ ռազմավարական փաստաթղթով ֆիքսված այն հիմնական ուղղությունները, որոնք պիտի զարգանան եւ որոնք պիտի ապահովեն նաեւ բազմազանությունը, դրանով ապահովելով նաեւ մեր զարգացման անվտանգությունը։ Ուրեմն հաջորդը վիրուսային տարածումն է իրականացվող ծրագրերի կամ երկրաչափական պրոգրեսիան կամ շղթայական ռեակցիաներ, այսինքն մենք կարող ենք տարբեր ձևակերպումներ տալ այս մոտեցմանը, բայց մեր խնդիրն այն է, որ մենք անընդհատ մեծացնենք եւ դա նաեւ այդ զարգացման ակսելերացիայի բաղադրիչ է, այսինքն որ անընդհատ մենք այդ կենտրոնները ավելի մեծացնենք, անընդհատ կենտրոնների մեծացում, կենտրոնների բազմացում եւ հնարավորություն տանք, որպեսզի այդ շարժումը դա իսկապես դառնա շարժում եւ իսկապես էական նշանակություն ունենա մեր առջեւ դրված խնդիրների ոչ թե հաղթահարման լուծման, այլ այդ խնդիրների լուծման ուղղությամբ նույնիսկ անսպասելի հաջողություններ ունենալու տեսանկյունից։ Եվ մենք այստեղ եւս կենտրոնական դերակատարում տալիս ենք մարդկային ներուժին։ Ապակենտրոն քաղաքականության եւ ապակենտրոն նախաձեռնության եւ ապակենտրոն հնարավորությունների ու կառավարման այդ հնարավորություններ տալը մեզ համար համարվում է կրիտիկական Տավուշի մարզի հետագա տարիների իրական հաջողությունների ձևակերպման առումով։ Եվ իհարկե համագործակցություն եւ այսօր այս հիմնական սկզբունքի կարևորագույն իրացման հնարավորություններից մեկն է եւ մենք այսօր հենց բոլորս հավաքվել ենք, որպեսզի խոսենք այս համագործակցության մասին եւ ինչպես անենք, որ դա լինի ոչ թե ուղղակի տերմին, ոչ թե լինի ցանկություն, ոչ թե լինի այսպես ասենք ջանք
համագործակցության համար, այլ լինի իսկական համագործակցություն եւ յուրաքանչյուրս մեր դերը խաղալով օգնենք, որպեսզի մյուսի կամ մյուս ծրագիրը, այս ծրագիրը օգնի մյուս ծրագիրը ավելի մեծ հաջողություն ունենալու համար։ Եվ սա այս շղթայական մոտեցումը եւ շղթայական հաջողությունը մեզ պետք է բերի այն մեծ հաջողություններին, որ իսկապես մենք ակնկալում ենք, ես դա ամենայն այսպես ազնվության, անկեղծության եւ բացահայտ ասում եմ սրա մասին։ Մեր հաջողությունները գերազանցելու են այսօրվա մեր նպատակները։ Մեր հաջողությունները գերազանցելու են նույնիսկ եթե կուզեք իմանալ այսօրվա մեր երազանքները, որոնք դեռևս ֆիքսված չեն ռազմավարության մեջ, բայց մենք տարի այդ արագացումը, այդ փոփոխությունը նաև մեր ռազմավարական մոտեցումներում ձևակերպելով 5 տարի հետո 2025 թվականին մենք ունենալու ենք ուրիշ երկիր, ուրիշ միջավայր, ուրիշ մարդիկ, որոնք շատ ավելի կարող, շատ ավելի զորավոր եւ շատ ավելի արդյունավետ են լինելու իրենց ամենօրյա աշխատանքում, իրենց կառավարման հմտություններում, իրենց եւ շատ ավելի հավակնոտ են լինելու իրենց նպատակներում եւ երազանքներում։ Եվ բնականաբար 21-րդ դարում հատկապես եւ ինչեմ ասում հատկապես, որտեղ այդպես է լինելու իհարկե ցանկացած հաջորդ դարերում խոսել զարգացման մասին առանց նորարարության հնարավոր չէ եւ նորարարությունը պետք է լինի յուրաքանչյուր բաղադրիչի կարևորագույն մասնիկը։ Կարևորագույն մասնիկը բառից ամենալայն իմաստով եւ ամենախիստ իմաստով, որտեղ մենք առաջնայնությունը պետք է տանք ինովացիոն գաղափարներին եւ այստեղ ունենք բավականին այսպես հստակ դիրքորոշում առայն, որ մեծագույն դեր այստեղ պիտի պատկանա կրթական համակարգին եւ դրա մասին մենք կխոսենք օրվա երկրորդ կեսին, ինչպես անենք, որպեսզի նորարարական մոտեցումները հասարակության մեջ, նորարարական մոտեցումները ծրագրերում իսկապես գերակշռող լինեն։ Գյուղատնտեսության զարգացման մեջ հիմնական սկզբունքներից մեկը արդյունավետությունն է։ Մենք օգտագործում ենք, եւ դա վերաբերում է եւ ծավալային եւ որակական առումով, բայց հատկապես որակական առումով։ Մենք խիստ անարդյունավետ գյուղատնտեսություն ենք վարում։ Խիստ անարդյունավետ գյուղատնտեսություն ենք վարում։ Եվ այստեղ լավ լուրը այն է, որ մենք այդ անարդյունավետ գյուղատնտեսության կողքին արդեն օազիսների նման ունենք օրինակներ, որտեղ արդյունավետության գործակիցը բարձր է անգամներով, 5 անգամ, 10 անգամ, 15 անգամ, եւ մեր ծրագրերը այսօր ուղղված են այդ արդյունավետության բարձրացմանը, գոյություն ունեցող տնտեսությունների, ինչպես նաեւ նոր ենթակառուցվածքներին եւ այլ ներդրումներով հնարավորություն տալ նոր ավելի արդյունավետ ծրագրերի իրականացման համար։ Երկրորդը արժեշղթայի ամբողջականության ապահովումն է առավել հավելյալ արժեք ապահովելու համար։ Սա ֆինանսական նշանակություն ունի ոչ միայն ուղղակի հավելյալ արժեքի, այլև տնտեսական անվտանգության տեսանկյունից, որովհետև այսօր ցավոք սրտի օրինակ գյուղատնտեսության մեջ մենք հիմնականում արտահանում ենք գյուղատնտեսական մթերք եւ շատ փոքր մաս է կազմում վերամշակվող արդյունքը, որ նաև անվտանգային նշանակություն ունի պահպանման, դիվերսիֆիկացիայի, ավելի մեծ շուկաներ գրավելու, ներգրավելու եւ նոր տնտեսական հնարավորություններ ստեղծելու համար։ Կրթությունը գյուղատնտեսության մեջ մենք դիտարկում ենք կենտրոնական բաղադրիչ։ Մենք ցավոք սրտի մասնագետներ գրեթե չունենք, այսինքն մենք եթե խոսենք գյուղատնտեսական մասնագետների մասին եւ մասնավորապես մարզում ներգրաված տարբեր հաստատություններում եւ նախաձեռնություններում եւ կազմակերպություններում գյուղատնտեսական մասնագետների արկայության մասին, մենք կարող ենք խոսել նրանց գրեթե բացակայության մասին։ Այսինքն ոչ թե որ թույլ է, ոչ թե որ քիչ կան, չեն բավարարում, այլ գրեթե բացակայում են։ Եվ սրա մասին էլի ավելի մանրամասն կխոսենք երկրորդ կեսին։ Բնականաբար կրկին նորարարություն եւ կարևորագույն բաղադրիչներից մեկը գյուղատնտեսության մեջ, իհարկե ցավոք սրտի այսօր մենք խոսում ենք դրա մասին, 21-րդ դարում մենք չպետք է խոսենք ռոռոկման համակարգերի, նոր ռոռոկման համակարգերի ներդրման մասին։ Մենք հենց սա այս ծրագիրը հենց խոսում է, թե ինչ մակարդակի վրա է գտնվում մեր գյուղատնտեսությունը։ Տավուշի մարզում մենք ռոռոկում ենք ընդամենը 4500 հեկտար տարածք։ Այսինքն մեր հնարավորությունները մենք օգտագործում ենք, այսինքն արդյունավետ գյուղատնտեսության մասին խոսելուց մենք կարող ենք խոսել 5%
առավելագույն արդյունավետության մասին, 110,000 հեկտար գյուղատնտեսական հողերի մեջ 4,500 հեկտարն է ընդամենը ոռոգվում։ Ես ասեմ, որ ոռոգվող եւ չոռոգվող հողերի տարբերությունը Տավուշի մարզում, ընդհանուր Տավուշի մարզում դա պետք է որ ավելի բարենպաստ լիներ, որովհետեւ մեր մոտ գիտեք խոնավ կլիմա է եւ հնարավոր է նաեւ գյուղատնտեսությամբ զբաղվել առանց ոռոգման, բայց դրանով հանդերձ ոռոգվող եւ չոռոգվող հողատարածքների տված արդյունքի տարբերությունը 10x է, 10 անգամ է։ Այսինքն եթե մենք այդ տարածքը ոռոգում ենք, ստանում ենք 10 անգամ ավելի շատ եկամուտ։ Եվ մեր բնակչությունը երկար տարիներ ստանում է 10 անգամ ավելի քիչ եկամուտ, քան թե ինքը կարող է ստանալ իր հողակտորից։ 2021 թվականին մենք կառավարության եւ մասնավոր ներդրողի հետ միասին իրականացում ենք մասնավոր, այսինքն ներդրողների չէ, հիմնադրամների հետ միասին, մի քանի հիմնադրամների հետ միասին իրականացնում ենք մեծ ծավալի ոռոգման ծրագիր, որի շրջանակներում մենք ոռոգելու ենք 8000 հեկտար տարածք, որի մեջ 5000-ից ավելի լրացուցիչ ոռոգվող տարածք, այսինքն 3000 հեկտարի ոռոգման բարելավում պիտի անենք եւ եւս 5000 հեկտար նոր պիտի ավելանա մեր ոռոգվող տարածքներին։ Այսինքն 2021 թվականի արդյունքներով մենք ունենալու ենք առնվազն 2 անգամ ավելի շատ ոռոգվող տարածք, քան մենք ունենք այսօր Տավուշի մարզում։ Իդեպ կարող վերջին 20-25 տարվա ընթացքում այդ թիվը գրեթե չի փոխվել, այդ 4500-ը։ Այսինքն տատանվել է 4000-ին եւ 4500-ի արանքում։ Սա ես համարում եմ այս տարվա մեր ամենահեղափոխական նախաձեռնությունը, որը պիտի ազդի առնվազն 15000 ընտանիքների վրա, որտեղ յուրաքանչյուր ընտանիք միջինում 2500-ից մինչև 3000 քառակուսի մետր տարածքի է տիրապետում։ Առնվազն 15000 ընտանիքի սոցիալական, տնտեսական վիճակի վրա տասնապատիկ ազդեցություն է ունենալու այս ծրագիրը։ Եվ սրա համար իմ կոչն է սիրելի գործընկերներ ձեզ, որ իրականացվող սոցիալական, տնտեսական ծրագրերում էական տեղ հատկացնեք այգեգործական բաղադրիչին։ Եվ այսօր մենք արդեն ունենք պայմանավորված ծրագրեր, օրինակ Հայաստան ֆոնդի հետ, որ այս տարվա գարնանը պետք է Չորաթան գյուղում իրականացնենք տնկիների տրամադրում մեր քաղաքացիներին, որպեսզի իրենք ավելի ակտիվ մտնեն այս նոր ոռոգվող տարածքների էքսպանսիային։ Եւ սա կրիտիկական նշանակություն ունի, եւ սա պատկերացրեք հենց այն մուլտիպլիկատիվ էֆեկտն է, որը որ մենք ունենալու ենք 3-4-5 տարի հետո, երբ որ արդեն այս այգիները բերքատու դառնան։ Սա ես համարում եմ այս տարվա մեր ամենամեծ արժեք ստեղծող ծրագիրը եւ ամենամեծ ներդրումային հնարավորություն եւ ազդեցություն ունեցող ծրագիրը, որտեղ այս 5000 հեկտարի ներդրումային ծրագիրը գնահատվում է առնվազն 10 միլիարդ դրամ։ Այսինքն եթե մենք դիտարկենք այսօրվա ժամանակակից այգեգործության չափանիշներով, առնվազն 10 միլիարդ դրամ ներդրումային պոտենցիալ ունի այս 5000 հեկտար անջրդի տարածքի ջրդի դարձնելը։ Եվ իհարկե սա մեծ բնապահպանական նշանակություն ունի, որտեղ մենք խոսում ենք 5000 հեկտարի կանաչապատման մասին, մենք խոսում ենք ջրահավաքի մասին, ինքը լուրջ նշանակություն պիտի ունենա նաև ջրային ռեսուրսների կառավարման մեջ եւ այլն եւ այլն։ Տնտեսական զարգացման ուղղության մեջ մենք առանձնացնում ենք մենք այսօր առանձնանում ենք 3 հիմնական ուղղություններով։ Առաջինը դա գյուղատնտեսական մթերքների վերամշակումն է, որտեղ գրեթե բոլոր շերտերով մենք ունենք արդեն որոշակի նախաձեռնություններ, բայց մենք խնդիր ունենք արտա կարողությունների զարգացման, ավելի ժամանակակից ստանդարտների այդ կարողությունները բարձրացնելու, մենք խնդիր ունենք նոր շուկաներ վերցնելու, նոր ավելի ինովացիոն պրոդուկտներ ստեղծելու մեջ, եւ մենք խնդիր ունենք հատկապես լոգիստիկ համակարգի ձևավորման մեջ, որպեսզի արտադրող եւ վերամշակող կազմակերպությունների միջև փոխհարաբերությունները առավելագույն պայմանագրային եւ հստակ սկզբունքների վրա դրված լինեն, որը երաշխիք կլինի արտադրողների համար իրենց արտադրական ծավալները ավելի մեծացնելու։ Հաջորդը ուրեմն ես ուրախությամբ կարող եմ ասել, որ վերջին տարիներին Տավուշի մարզում ամենազարգացող մենք ունենք շատ արագ զարգացող ուղղություն, դա տեքստիլն է։ Ընդհանրապես մեկ թիվ, որ 2020 թվականի պանդեմիայի պայմաններում տեքստիլի ոլորտը Տավուշի մարզում
ավելացել է կրկնակից ավելի։ Այսինքն նույնիսկ պանդեմիայի տարին, որը որ բավականին ոչ բարենպաստ էր հատկապես այս տեքստիլի համար, 2 անգամ եւ ավելի մեծացել է տեքստիլի ոլորտը։ Ստեղծվել են 3-4 նոր ընկերություններ։ Տավուշ տեքստիլն է բացել նոր արտադրամաս Պարավաքար գյուղում։ Եվ սա շատ հետաքրքիր է նաև այն առումով, որ ինքը դառնում է այսպես ռեգիոնալ հաբեր են ստեղծում տեքստիլ։ Դիլիջանում, Իջևանում, Ազատամուտում, Պարավաքարում, այսինքն որը ոչ միայն այդ ենթառեգիոնն է ներգրավում, այլև 2 ենթառեգիոններ, այսինքն Պարավաքարում կառուցվել է եւ այդտեղ աշխատում են եւ Իջևանի, Վազաշեն, Ագևոտ գյուղերի բնակիչներ եւ աշխատում են Բերդի տարածաշրջանի, Պարավաքարի, Ծաղկավանի, Վարագավան գյուղերի բնակիչներ։ Այսինքն մենք այսպես որոշակի հաբեր են ստեղծվում եւ մեր խնդիրն է, որ առաջիկա տարիներին ուղղակի այս ոլորտը օգնենք այս ոլորտին։ Ամենակարևոր խնդիրը իդեպ որ կա այս ոլորտում, ուզում եմ ես այստեղ բարձրաձայնեմ, դա մարդկային ներուժի խնդիրն է։ Այս ոլորտը շատ ավելի արագ կարող է զարգանալ, եթե մենք կարողանանք լուծել օրինակ կառավարչական անձնակազմի խնդիրը։ Մենք լուծենք ինժեներական անձնակազմի խնդիրը։ Այսինքն ես գիտեմ, որ օրինակ UNIDO նմանատիպ ծրագրեր ունի, եւ եթե մենք կարողանանք մեր գործընկերներին աջակցենք այս առումով, հավատացեք, մենք առաջիկա գոնե 2 տարիներին ամեն տարի կկրկնապատկենք ոլորտը։ Սա ասում են ինձ կոնկրետ գործարարները։ Չկա ներդրման խնդիր, չկա շուկայի խնդիր, կա մասնագետի խնդիր։ Եվ դրա համար մեր կրթական ծրագրերը, լինի դա միջին մասնագիտական կրթական հաստատությունների շրջանակներում, լինեն դրանք կարճաժամկետ կրթական ծրագրերով, լինի դա զբաղվածության ծրագրերի շրջանակներում, մենք պետք է դա ուղղորդենք ռեալ այսպիսի հստակ մասնագետների պատրաստմանը եւ դրանով մենք մեծապես կնպաստենք այս ճյուղի զարգացմանը մեր տարածաշրջանում։ Եվ հաջորդը, որը մենք կարևորում ենք եւ 2 տարի ուղղակի աշխատում ենք այս ուղղությամբ, դա ուրեմն ստեղծարար արդյունաբերությունն է, թվային տնտեսությունը, տեղեկատվական տեխնոլոգիաները, ինչու ենք մենք շեշտադրում այս ուղղությունը։ Ես ուզում եմ 2 հիմնական հանգամանք ասել։ Առաջին հանգամանքը հետեւյալն է։ Մենք կարող ենք հաղթել միայն գիտելիքով։ Այլ որևէ ռեսուրս Հայաստանի Հանրապետությունը չունի, որը որ կարող է մրցակցել այն ներուժի հետ, որը կոչվում է գիտելիք։ 30 տարի առաջ մեր երկիրը տարածաշրջանի ամենակրթված երկիրն է եղել։ Ոչ միայն սովետական միություն, այլև միջին արևելք ամենակրթված, մեկ շնչի հաշվով կրթված անձանց քանակը։ 30 տարի առաջ մեր երկիրը տարածաշրջանի ամենաինժեներական երկիրն է եղել։ Մենք մեր գիտահետազոտական համակարգը մրցակցել է լավագույն գիտահետազոտական միջավայրերի հետ աշխարհի, ոչ միայն սովետական միության։ Այս սերունդների մեծ մասը ապրում է դեռևս առ այսօր։ Եվ մենք չպետք է այս պատմական հիշողությունը կորցնենք, այլ նաև այս պատմական հիշողության, որ մեզ պիտի ստիպի, որ մենք ասենք, որ մենք կարող ենք դա անել, մենք պետք է վերականգնենք։ Մենք ունենք բավականին ակտիվ զարգացող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ Հայաստանի Հանրապետությունում, եւ որ ամենակարևորն է, մենք ունենք աշխարհի ամենատարածված IT կրթական ենթակառուցվածքը։ Դրանք ինժեներական լաբորատորիաներն են մեր բոլոր դպրոցներում։ Սա հարթակ է, որը որ դեռևս իր արդյունքները չի տալիս հենց այս համագործակցային եւ ռազմավարական մոտեցման բացակայության պատճառով։ Երբ որ մենք այս բոլորը կապենք իրար հետ, մենք էական փոփոխություններ կունենանք մեր ամենօրյա կյանքում։ Տավուշի մարզի բոլոր բնակավայրերում կան ինժեներական լաբորատորիաներ։ Իսկ նշանակում է մեր երեխաները բոլորը երեխա չկա Տավուշի մարզում, որը իր բնակավայրում չի կարող սովորել ծրագրավորում, թվային դիզայն, 3D մոդելավորում, ծանոթանալ ինժեներական սարքավորումների հետ։ Մենք թուղթ ունենք Դիլիջանում, երկրորդը կառուցվում է Կողբում, մենք Fab Lab ունենք Դիլիջանում, այսինքն մենք ունենք տեխնիկական, ինժեներական զարգացման կրթական բավականին լուրջ ենթակառուցվածք մեր մարզում,
Եվ մենք դրա համար հավակնում ենք, որպեսզի առաջիկա տարիներին մեր մարզի ամենաարագ աճող ուղղություններից մեկը լինի նորարարական, թվային, տեղեկատվական, ինժեներական եւ ստեղծարար ուղղությունը։ Եվ ես իմ ուղերձն է, որպեսզի բոլորս մեր ծրագրերում ինչի մասին էլ դա լինի, դրա մեջ անպայման ունենանք այս բաղադրիչը, որտեղ թվային տեխնոլոգիաները դա արդյունաբերության առանձին ճյուղ չեն, այլ դա վերաբերում է բոլոր ոլորտներին։ Յուղատնտեսությունից մինչև կրթություն, ընդհանրապես բոլոր ոլորտներին։ Եվ ամենտեղ մենք պետք է շահագրգռված լինենք, որպեսզի այս բաղադրիչը անպայման ներկա լինի։ Տավուշի մարզում, ինչպես ասեցի, զբոսաշրջային բաղադրիչը դա օբյեկտիվ իրականություն է։ Ես անցած հանդիպման ժամանակ եւս նույն ձև ձևակերպեցի 1 տարի առաջ եւ այսօր էլ ասում եմ նույնը, որ Աստված եւ բնությունը մեր հանդեպ շատ շռայլ են գտնվել եւ շատ բծախնդիր, այսպես շատ իդեալիստական, մենք պետք է նույն կերպ պատասխանենք մեր մտքով, մեր գործով, մեր գործողություններով, մեր տնտեսությամբ, մեր մշակույթով։ Տուրիզմի բաղադրիչը Տավուշի զարգացման կարևորագույն ուղղություններից մեկն է։ Ինչ եմ ասում կարևորագույն ուղղություններից մեկն է, որտեղ ես կարծում եմ, որ առանց այլ տնտեսական հիմնարար զարգացման զբոսաշրջության զարգացում հնարավոր չէ, գոնե Հայաստանում եւ Տավուշի մարզում։ Եթե մենք ունենայինք ծով, գուցե մենք մի քիչ ուրիշ ձև մտածեինք, բայց ես կարծում եմ, որ մեր ամենամեծ արժեքը եւ նաեւ զբոսաշրջային արժեքը մեր միջավայրն է։ Եվ միջավայրը ոչ միայն բնության մասին է, այլ հատկապես մարդկանց եւ ստեղծարար մարդկանց մասին է։ Դա մշակույթի մասին է, դա պատմության մասին է, դա նյութական մշակույթի մասին է, դա ապագայի մասին է։ Զբոսաշրջիկը գալով Հայաստան եւ Տավուշ ինքը առաջին հերթին սա պիտի գնահատի։ Եվ այդ բնությունը ուղղակի խթանը եւ խայծը պիտի լինի անպայման Տավուշ գալու եւ վայելելու համար, բայց ոչ վերջնարդյունքը մեր զբոսաշրջային պրոդուկտի։ Բարեբախտաբար վերջին տարիներին նաեւ մեր գործընկերների շնորհիվ մենք ունենք բավականին լուրջ հետաքրքիր նախաձեռնություններ այս ուղղությամբ, մենք ունենք որոշակի դիրքավորումներ, բայց ռազմավարական առումով մենք Դիլիջանը դիրքավորում ենք որպես կրթամշակութային զբոսաշրջության հանգրվան, Իջևանը դիրքավորում ենք որպես վերականգնողական զբոսաշրջության հանգրվան, Նոյեմբերյանը եւ Բերդը դիրքավորում ենք որպես ագրո-էկոտուրիզմի զարգացման հանգրվան։ Նոյեմբերյանի տարածաշրջանը ունի մեկ այլ մեծ առավելություն եւ զարգացման մեծ ներուժ եւս, որը վերաբերում է Վրաստանի հետ սահմանակից լինելու։ Իջևանից Երևան եւ Իջևանից Թբիլիսի գրեթե նույն հեռավորությունն է եւ այս աշխարհագրական հնարավորությունը մենք պետք է օգտագործենք մեր զբոսաշրջության ոլորտի զարգացման համար, մանավանդ գիտենք, որ վրացական զբոսաշրջային շուկան կարգով գերազանցաշրջային ծավալի բաղադրիչը, այն մասը, որ պիտի գա նաեւ Հայաստան, անընդհատ ավելի մեծանա եւ բարձրանա։ Այսքանը ուրեմն տնտեսական բաղադրիչի ընդհանուր սկզբունքների մասին ավելի մանրամասն կքննարկենք 15 րոպե ընդմիջումից հետո։ Շնորհակալություն բոլորիդ։
Դերեկում կփորձեմ չթեքվեմ, երբ որ հաստատել է, հա։ Նաև խնդրում եմ անդրադարձեք վերջերս երբ համացանցում լուսանկարներ էին տարածվել, որ ռուս խաղաղապահների ջվանում էին գտնվում, մտել էին խանութ, ինչ էր էլի դա նշանակում, ինչ հայցով էին Տավուշում։ Դուք էլ ըստ էության հաստատում եք, հա, որ ռուս զինծառայողներ եղել են մարզում։ Քանի որ այս հարցը բավականին արծարծվել է եւ ես մի շարք նույնիսկ հարցազրույցներով ուղիղ անդրադարձել եմ բավականին մանրամասն այս թեմային, երկար չեմ պատասխանի, կասեմ, որ Տավուշի սահմանում ամեն ինչ հանգիստ է, մենք որևէ սահմանային փոփոխության որևէ քննարկում, որևէ ուրեմն տեղեկատվություն չունենք եւ որևէ բան գոյություն չունի, ինչ վերաբերում է զինծառայողների այցելությանը Տավուշի մարզ, դա մշտական բնույթ ունի եւ դա կապված է պաշտպանության նախարարության ֆունկցիաների, գործողությունների եւ իրենց պարտականությունների կատարման հետ։ Պարտականությունների կատարման, պարոն Մարզպետ։ Ուրեմն այսքանը ռուս խաղաղապահների մասով, թե խաղաղապահներ են, թե ինձ զինվորներ են, մնացած հարցերով խնդրում եմ կդիմեք պաշտպանության նախարարության։ Բայց հիմական մարզում։ Ոչ, հիմա նայեք, ես նորից եմ կրկնում հետեւյալը, հա։ Թեման, որը որ բարձրացվել էր, վերաբերում էր Տավուշի մարզից իբր տարածքների հանձնմանը, այդպիսի թեմա գոյություն չի ունեցել եւ չունի։ Ինչ վերաբերում է զինվորների տեղաշարժին, դա կապված է պաշտպանության նախարարության, գլխավոր շտաբի, գործառույթների հետ եւ եթե դուք լրացուցիչ հարցեր ունեք այս առումով, կարող եք դիմել այնտեղ։ Խնդրեմ։ Բայց պատերազմից հետո են ռուս զինծառայողները Տավուշում հայտնվել։ Եթե հարցեր ունեք, կարող եք դիմել պաշտպանության նախարարությունը կամ Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբ։ Եվ հիմա անցնենք մեր հիմնական թեման։ Ներեցեք պարզապես մի ճշտում, ինչ է կարծում, ինչն է, հա, նման խոսակցությունների առիթ տվել, որ այդ անգլավային յուղերը պետք է հանձնվեն։ Ես չեմ ուզում կարծիքներով եւ ենթադրություններով հայտարարություններ անեմ, դրա համար յուրաքանչյուր պետական ինստիտուտ ունի իր ֆունկցիաները եւ ունի իր գործողությունների շրջանակը եւ մենք էլ պիտի հասկանանք, որ մենք պատերազմական երկիր ենք եւ կան հարցեր, որոնք որ նույնիսկ հրապարակային քննարկման ենթակա չեն։ Դրա համար համապատասխան գերատեսչությունը թող որոշի, թե այդ հարցի պատասխանը ինչ լայնությամբ եւ ինչ այսպես ծավալով կարող է ներկայացնել հանրությանը։ Պարոն Մարզպետ, բացառում եք, որ Տավուշի մարզից շրջաններ են հանձնվելու։ Ես բացառում եմ Տավուշի մարզից շրջաններ հանձնելու ուրեմն գործընթացը որևէ մեկի կողմից մինչև գոնե ես կլինեմ այնտեղ պատասխանատու եւ ես կապրեմ այս երկրում եւ եթե Տավուշի մարզի սահմանին որևէ վտանգ լինի, առաջինը ես կլինեմ, որ կանգնած կլինեմ այս սահմանում վտանգը չեզոքացնելու։ Հայ ժողովրդի եւ Հայաստանի համար այս թեման պետք է փակ լինի եւ քննարկման առարկա չդառնա եւ միակ տեղը, որտեղ վտանգ ունենք մենք այս խնդիրները քննարկելու, դա ներսում չի, այլ դա դրսում է եւ մենք դրա համար մեր այս մոտեցումներով, այս քննարկումներով չպետք է վախկոտ, այսպես ինչպես ասեմ, մեզ համար ոչ ձեռնտու վարքագիծ ցուցաբերենք եւ ջուր լցնենք թշնամու ջրաղացին եւ ես ուզում այս թեման փակվի ընդհանրապես։ Չունիքի դեպքում էլ էին ասում, որ ամեն ինչ լավ է, բայց մենք տեսանք, որ ադրբեջանցին է այնտեղ դրոշը է դնում եւ հիմա ինչու պետք է ձեզ վստահենել այսքանից հետո։ Նայեք, դուք ասիք Սյունիքի հետ, ճիշտ է։ Ուրեմն դիմեք համապատասխան գերատեսչություններին, թող ձեզ պատասխանեն Սյունիքի հետ կապված։ Ես չեմ ուզում Սյունիքի հետ կապված որևէ մեկնաբանություն տալ, մանավանդ այդ հարցին անդրադարձել եմ, որ մենք մեր խնդիրը լիարժեք լուծում ենք Տավուշի մարզում, պաշտպանության նախարարության բոլոր ստորաբաժանումները լիարժեք իրենց վրա դրված բոլոր պարտականությունները կատարում են սահմանի պաշտպանության հետ կապված։ Մեզ համար Հայաստանի Հանրապետության Տավուշի հատվածի սահմանը դա այն սահմանն է, որտեղ կանգնած է Հայաստանի Հանրապետության զինվորը։ Պարոն Մարզպետ, այսօրվա միջոցառմանն էլ կխնդրեմ նոր ներդրումներ ներգրավվելու են մարզում, թե ոչ։ Նայեք, ուրեմն 2021 թվականին մենք ըստ էության պետք է որոշակի առումով վերագործարկման տարի համարենք, որովհետև 2020 թվականը մեր բոլոր պլանները զարգացման հետ կապված խաթարեց եւ 21 թվականին մենք արդեն վերսկսել ենք ոչ միայն պետական, համայնքային, ենթակառուցվածքային ծրագրերի իրականացումը, այլև մեր բանակցությունները բոլոր ներդրող հնարավորությունների, ներդրումային հնարավորությունների հետ կապված
Հիմնականում մենք որևէ խնդիր չունենք այդ ծրագրերը շարունակելու, կան մեծածավալ եւ ծրագրեր եւ գյուղատնտեսության ոլորտում, եւ արդյունաբերության ոլորտում, եւ туриզմի ոլորտում։ Շատ կարեւոր է, որ հիմնական իրական սեկտորի մարդիկ իրականում բավականին լավատես են եւ բավականին այսպես հստակ գործնական մոտեցումներով են վերաբերվում այս հարցին եւ շատ կարեւոր է որ բոլորի մոտ գիտակցություն կա որ հատկապես 2020 թվականի ծանր տարվանից եւ հատկապես պատերազմից եւ պատերազմի արդյունքներից հետո մեզ պետք է ուղղակի ոտքի կանգնել եւ մեր երկիրը կառուցել շատ ավելի արագ։ Առաջնահերթությունները իրականում չեն փոխվել, որովհետեւ 2 տարի առաջ էլ մեր խնդիրները կրկին մեր տնտեսական զարգացմանն էին վերաբերում, մեր սահմանների անվտանգությանն էին վերաբերում, մեր ժողովրդի սոցիալական տնտեսական վիճակի բարելավմանն էին վերաբերում, բայց ես կարծում եմ այն, որ հստակ փոխվել է, դա արագությունն է եւ այդ երևույթների, այդ գործընթացների արագացման վերաբերյալ մեր մոտեցումն է եւ այս տարվա ընթացքում այն ծրագրերի ծավալը, որը մենք նախատեսել ենք, դա 32%-ով գերազանցում է 2020 թվականին փաստացի իրականացված ծրագրերին։ Ասեմ, որ 2020 թվականին չնայած համավարակին, որտեղ ամբողջ տարի մեզ հատկապես այսպես էլի տնտեսական փոփոխություններ են ունեցել, դերնակցություններ են ստեղծվել եւ հիմա մեծացնում են իրենց ծավալությունները եւ հիմա մենք աշխատում ենք ներդրողների հետ բնական ապացույցները նաև բավականին բացասական ազդեցություն ունեն Ջումայի միջավայրի վրա։ Այս պահին մենք ունենք կոնկրետ ներդրողներ, որոնք որ կասեցրել են օրինակ իրենց գործունեությունը այս լուրերի տարածման հետ կապված։ Հիմա իհարկե մենք հավաստիացել ենք եւ այլն, բայց կան ներդրողներ, որոնք որ Հայաստանի Հանրապետությունից դուրս են ապրում եւ երկրում իրականացող նմանատիպ process-ներին բավականին զգայուն են։ Եվ դրա համար ես կարծում եմ, որ այսօր հանրային միջավայրի եւ հանրային ուրեմն տեղեկատվության դերակատարությունը քիչ չի, որպեսզի մենք հաջողենք կամ չհաջողենք մեր այս գործում։ Նախատեսում են ամենամեծ ծավալի ծրագրերը իրականացնել գյուղատնտեսության ոլորտում, որտեղ այսօր մենք համարում ենք, որ գոնե կարճաժամկետ ապագայում մեր ամենամեծ ներուժը այդտեղ է թաքնված, որտեղ մենք օգտագործում ենք մեր գյուղատնտեսական հողերի շատ փոքր մասը, ավելի մենք ոռոգում ենք այդ հողերի չնչին մասը, ընդամենը 4500 հեկտար, եւ 2021 թվականին կիրականացվեն աննախադեպ ծրագրեր ոռոգման համակարգերի վերականգնման առումով, դրանք վերաբերում են եւ մեր ջրամբարների ջրերի օգտագործմանը, որոնք որ ինչպես գիտեք, ցավոք սրտի գտնվում են Ադրբեջանի սահմանի վրա, ամենացածրադիր գոտում, եւ մենք այդ ջրերը գրեթե չէինք օգտագործում մինչ այսօր։ Հիմա այս տարվա նախատեսվող ծրագրերով, որը պետք է իրականացվեն պետություն մասնավոր համագործակցության շրջանակներում եւ հատկապես ամենամեծ մասնակցությունը պետական բյուջեից պիտի լինի, պետք է վերականգնվեն նախկինում գոյություն ունեցած եւ քայքայված որոշ համակարգեր, պետք է ստեղծվեն նոր ոռոգման համակարգեր, որը մեր ժողովրդի համար խոշոր տնտեսական, սոցիալական նշանակություն կունենա, որը մեծ բնապահպանական նշանակություն կունենա, որովհետեւ խոսքը պիտի վերաբերվի հազարավոր հեկտարների կանաչապատմանը եւ ջրահավաքի մեծացմանը։ Այս տարին գյուղատնտեսական տարի որպես բավականին հաջող է կարծես թե սկսվում, որովհետեւ տեղումների քանակը բավականին մեծ է, ես կարծում եմ, որ այս առումով մենք բարենպաստ իրավիճակ պիտի ունենանք եւ ուզում եմ ձևակերպել, որ ենթակառուցվածքային զարգացումը իր հետևից բերում է ներդրումային զարգացման, այսինքն 5000 հեկտար ոռոգելի դարձնելը իր հետևից բերելու է 5000 հեկտարի ներդրումային ծրագիր, որի ընդհանուր գնահատական եթե մենք տանք, առնվազն պիտի կազմի 10 միլիարդ դրամ, որովհետեւ ժամանակակից տեխնոլոգիաներով այգեգործությունը այդ
չափանիշներն ունի եւ ահա սա հնարավորություն է, որ մենք մեր ներդրողներին տալիս ենք։ Իսկ նախորդ տարիներին, գիտեք, 2 տարի ես արդեն մարզպետ եմ աշխատում եւ մենք ուղղակի ռոռոկվող տարածք չունեինք, որպեսզի ներդրողներին, ովքեր ուզում են այգեգործությամբ զբաղվել, առաջարկենք այդ տարածքը։ Պարոն մարզպետ, ներդրումների ընդհանուր ծավալը որքան է թվային տվյալով կարող եք ասել։ 2000 տարվա համար, հա, 2021 թվականին մենք կանխատեսել ենք 44 միլիարդ դրամի ընդհանուր ներդրումային ծավալ, որի մեջ մասնավոր ներդրումային ծավալը կկազմի մոտորապես 7 միլիարդ դրամ։ Որ ուղղություններով են։ Դրանք հիմնականում գյուղատնտեսության, туриզմի եւ նաեւ արդյունաբերության ուղղությամբ են, բայց հիմնական գյուղատնտեսության եւ туриզմի։ Պարոն Չոբյան, խոսքը որ ջրամբարների մասին է, նաեւ Պառավաքարի, Տավուշ գյուղի թե։ Ռոռոկվող համակարգերը կառուցվում են բոլոր 4 ջրամբարների ներքո, առաջինը ամենամեծը դա Բերքաբերի ջրամբարն է, գիտեք, եւ ուրեմն Հայաստան համայնքական հիմնադրամի եւ կառավարության համատեղ ֆինանսավորման պետք է իրականացվի խոշոր ծրագիր պոմպակայանների վերականգնման, այդ ջրամբարը մենք ընդհանրապես չենք օգտագործում։ Դա մեր ամենամեծ ջրամբարն է, բայց մենք դա ընդհանրապես չենք օգտագործում։ Եվ սա հնարավորություն պիտի կա ոչ միայն Բերքաբերի գյուղատնտեսական հողերի ոռոգում իրականացնել, այլև արդեն իջնել դեպի Կիրանց, դեպի Սևքար եւ այլն։ Սա ամենամեծ ծավալն է, երկրորդ խոշոր ծավալը վերաբերում է նոյեմբերյանի տարածաշրջանին, որտեղ այդտեղ են գտնվում, հատկապես Այրումի հատվածում են գտնվում մեր ամենամեծ գյուղատնտեսական տարածքները, խոսքը վերաբերում է շուրջ 2500 հեկտար գյուղատնտեսական հողերին եւ ոռոգման համակարգեր պիտի կառուցվեն նաեւ Վարագավանի եւ Տավուշի ջրամբարների շուրջ պոմպակայանների օգնությամբ այդ ջրերը պիտի բարձրացվեն ավելի բարձր մակարդակ, որպեսզի մեր հողերը ոռոգելի դառնան։ Շուրջ 1300 հեկտար Բերդի տարածաշրջանում եւ այդքան էլ Իջևանի տարածաշրջանում։ Դուք ասացիք, որ սահմանի վերաբերյալ խոսակցություններն ազդում են ներդրումների վրա, կարող եք նշել, որ ոլորտների հատկապես որ ոլորտներում են կանգնեցվել, հա, ներդրումները ու քանի ներդրող է կանգնեցվել։ Օրինակ, ես մեկ օրինակ բերեմ, մենք ունենք շատ խոշոր ներդրումային ծրագիր անասնապահության ոլորտում, 4 միլիոն դոլար ընդհանուր արժողությամբ, եւ այդ ծրագիրը ուղղակի հիմա դեռևս կանգնած է, իհարկե արդեն մենք գտնվում ենք կարծես թե այդ խնդրի լուծման փուլում, բայց այս խոսակցությունների ժամանակ այդ ծրագիրը ուղղակի կանգնեց եւ ներդրողները ժամանակ ուզեցին, որպեսզի հասկանան արդյոք իրենք վերահաստատում են իրենց մասնակցությունը թե ոչ։ Ես հուսով եմ իհարկե, որ առաջիկա մեկ ամսվա ընթացքում մենք կարողանանք հաջողության հասնել, բայց ասեմ, որ հստակ դա խանգարեց մեզ։ Երկրորդ ծրագիրը խոշոր թշնամբուծական համալիրի կառուցումն էր, որը եւս կանգնել է այդ պատճառով եւ մենք փորձում ենք դա եւս վերագործարկել։ Այսքանով սահմանափակվեմ, ավել բան չասեմ։ Խոսքը վերաբերում է հենց մեր սահմանային որոշ տարածքների իբր Ադրբեջանին հանձնման հայտարարությանը։ Հատկապես ում ասացնելի, պարոն։ Ես անդրադարձել եմ արդեն այդ հայտարարությանը, բավականին մանրամասն եւ հիմա ոչ հիմա անուններ չեմ տա, մենք դիմել ենք նաեւ համապատասխան հայցով դատարան, որպեսզի նաեւ այս տեղեկատվությունը, այսինքն նմանատիպ ապատեղեկատվության տարածողները իմանան, որ պետք է լինի նաեւ պատասխանատվություն, որովհետեւ մենք խոսեցինք միայն տնտեսական բաղադրիչի վրա, բայց դա լուրջ անվտանգային նշանակություն ունի, որովհետեւ այդտեղ ապրում են իրական մարդիկ, այդ մարդիկ ապրում են տասնամյակներ շարունակ, ընդ որում տասնամյակներ իրենք ապրել են իրական վտանգի տակ եւ ըստ էության պատերազմական իրավիճակում եւ չի կարելի այդ մարդկանց հաշվին պոպուլիստական վարչապետ Հրանտ Բագրատյանին հայց է ներկայացվել։ Ներկայացվել է դատարան հայց, այո։ Հրանտ Բագրատյանին նկատում եք, չստակեցրեցիք։ Այո, իմ հայտարարությունը, ինչպես նշել եմ հայտարարության մեջ, խոսքը վերաբերում է Հրանտ Բագրատյանի կողմից կատարած հայտարարությանը, որից հետո եղել է նաեւ հրապարակումներ տարբեր տեղերում եւ հայցը մասնավորապես ներկայացվել է պարոն Բագրատյանի դեմ։ Պարոն մարզպետ, իսկ մարզում կներեք, մի վարք, ասեք, այո։ Թեման վերջացնենք։ Վերջացած է այս թեման, լսեցի։ Հարցնում եմ Հրանտ Բագրատյանի գրառումից հետո, այսինքն անասնապահությամբ զբաղվողների, թշնամությամբ զբաղվողները հրաժարվեցին ներդրում ձերանել, ճիշտ եմ հասկանում։ Նայեք, ուրեմն ես բացատրեմ, որպեսզի բոլորս հասկանանք։ Դա շատ նուրբ թեմա է։ Եթե ես ներդրող եմ եւ այդ տարածքում ուզում եմ ներդրում կատարել, եւ ինչ-որ մեկը հայտարարում է, որ այդ տարածքները զիջում են թշնամուն, ավելին ինչ-որ մեկը հայտարարում է սուտ, որ այդ տարածքներում ադրբեջանցիներ կան հիմա, եւ ադրբեջանցիները մեր բնակիչներին խնդրում են, որպեսզի իրենց գոմերը կառուցեն ուրիշ տեղ, ինչ պիտի անեմ ես որպես ներդրող ձեր կարծիքով։ Ես պիտի գոնե մտահոգվեմ, չէ՞ դրա մասին։
Ավելին ես պիտի հրաժարվեմ այդ տարածքում ներդրում կատարել։ Այսինքն սա խաղ չէ։ Մենք պետություն ենք կառուցում, մենք հատիկ փոքր քարերով ամրոց ենք կառուցում։ Իսկ այսպեսի մի հայտարարությամբ, այսպես դուք դնում ամբողջ մի հատ պատը քանդում եք։ Եվ պետք է այդ պատասխանատվությունը լինի ոչ միայն այդ սահմանում ապրող մարդու կողմից, եւ այս բծախնդրությունը, ոչ միայն դա լինի պետական պաշտոնյայի կամ մարզի ղեկավարության կողմից, այլ պետք է լինի նաեւ հանրային կարծիքը ձևավորող բոլոր ինստիտուտների կողմից։ Պետք է հասկանանք, որ սա ուղղակի վնաս է մեր հանրապետությանը։ Եվ կներեք, եւ կներեք, այդ գումարը հնարավոր չի գնահատել, որտեղ դա շատ մեծ գումար է։ Այն հոգեբանական ազդեցությունը, այն որ հայտարարություններ կան արդեն որոշակի տեղեկատվություն կար չճշտված այդ օրերին, որ նույնիսկ արդեն այդ գյուղերից մարդիկ կան, որ մտածում են գյուղից դուրս գալու մասին։ Դուք կարող եք գնահատել դա։ Ոչ, դա անգին է։ Դա գին չունի։ Դրա համար մենք մեր յուրաքանչյուր հայտարարության մեջ պետք է զգույշ լինենք։ Եվ այս թեմայի մասին ընդհանրապես պիտի չխոսենք։ Միակ ուրեմն մարդը, միակ ուժը, որին մենք սրանով օգնում ենք, դա մեր թշնամին է։ Ու ես ցանկություն չունեմ այլևս իրեն օգնելու եւ այս թեման քննարկելու ընդհանրապես։ Կներեք ինձ։ Պարոն Մասպետ, մարզում ինչպիսի տրամադրություններ են Նիկոլ Փաշինյանի կառավարության հրաժարականի պահանջ կա թե ոչ այս պահին, հատկապես սահմանամերձ բնակավայրերում։ Մարզում աշխատանքային միջավայր է, մարդիկ զբաղված են իրենց մարզում աշխատանքային միջավայր է։ Մարդիկ զբաղված են իրենց ամենօրյա աշխատանքով եւ ինչ վերաբերում է քաղաքական մոտեցումներին, մարդկանց քաղաքական ուրեմն կարծիքին, այսպես ում են աջակցում ինչպես եւ այլն, դա շատ չի տարբերվում նրանից ինչ որ կա ամբողջ Հայաստանի Հանրապետությունում։ Ես չեմ փորձի քաղաքական գնահատական տալ, թե ժողովրդի որ մասի ինչ կարծիք ունի, դրա համար կա վիճակագրություն եւ կան նաեւ հայտարարություններ իրականացված հարցումների վերաբերյալ, եկեք հենվենք դրա վրա, բայց ես կարող եմ մարզում իրավիճակ իսկապես հանգիստ գնահատել, որևէ խաթարող հանգամանք չկա։ Միակ դեպքը, որ տեղի է ունեցել որոշակի այսպես ընդհանուր ուրեմն հանգիստ իրավիճակի խաթարման, դա տեղի է ունեցել կրկին այդ սահմանային տարածքների հայտարարությունից հետո, երբ որ մի խումբ քաղաքացիներ փակել էին ճանապարհը, այսինքն դա եղել է ոչ թե քաղաքական ակցիա եւ իրենք էլ այդպես հայտարարեցին, որ սա ոչ թե քաղաքական ակցիա է եւ ոչ թե մենք այստեղ հանդես ենք գալիս որպես որևէ կուսակցության ներկայացուցիչներ, այլ մտահոգ քաղաքացիներ, մտահոգ բնակիչներ Տավուշի մարզի, որ մտահոգված են այս տեղեկատվությամբ։ Այնպես որ ես իրավիճակը մարզում համարում եմ հանգիստ, բարեբախտաբար այդպիսին է նաեւ սահմանային իրավիճակը, մենք ունենք խաղաղ սահման, որը հնարավորություն է տալիս մենք մեծ հանգիստ զբաղվելու մեր երկիրը կառուցելով։ Ոչ դիտարկվող արտագաղթ չկա մարզից, հուսով եմ, որ մեր ծրագրերի նաեւ ակտիվությունը կստիպի, որպեսզի այդ արտագաղթը չլինի նաև այն ժամանակ, երբ որ սահմանների ավելի շատ սահմանները կբացվեն։ Մենք ինչպես նշեցի, ունենք մեծ ծավալի շինարարական աշխատանքներ իրականացնելու այս տարի, եւ ինչպես որ անցած տարի, այս տարի եւս աշխատում ենք նաև այն բնակիչների հետ, ովքեր որ ավանդաբար աշխատում են արտերկրում։ Գիտեք, անցած տարի հուլիսյան դեպքերից հետո, երբ որ մենք սկսել էինք շինարարական աշխատանքներ, այդտեղ ուրեմն մասնակիցների մոտավորապես 70%-ը դրանք արտերկրում աշխատող մասնագետներ էին, եւ ես ուրախ եմ, որ դա հնարավորություն ստեղծեց, որ մարդիկ շարունակեն աշխատել, ապրել Տավուշում իրենց բնակավայրում եւ այս տարի եւս մեր շինարարական ծրագրերում մենք հատուկ միջոցառումներ կձեռնարկենք, որ հատկապես արտերկրի մեր հայրենակիցները մնան հայրենիքում եւ աշխատեն հայրենիքում։ Մարդիկ կարող են գերությունների անուններն ասել, որոնք պատրաստվում էին ներդրումներ անել։ Ոչ չեմ կարող ասել, որտեղ դրանք ոչ չեմ կարող ասել, ոչ թե վախեցան, այդպես մի վիրավորեք մարդկանց, իրենք զգաստացան եւ մտահոգվեցին եւ ես շատ ճիշտ եմ համարում այդ մտահոգությունը, ես իմ օրինակով բերեցի, որ ես ինքս էլ կմտահոգվեի։ Հիմա եթե ընկերությունների անունները չկա, ո՞նց վստահենք, որ նման ընկերություններ կան։ Դուք կարող եք գալ, ձեզ ցույց կտանք, ձեզ հետ կխոսենք առանձին այդ ընկերության մասին եւ կխնդրենք, որպեսզի չհրապարակեք, բայց ես կարծում եմ դա չի էականը, էականը նա է, որ մենք այս վարկագծերով այլևս չազդենք մեր տնտեսական զարգացման վրա։ Պարոն Չոբանյան, եւ մի հատ արտահերթ ընտրությունների հետ կապված, նախ որպես քաղաքական թիմի անդամ, դուք եք կարծում, որ արտահերթ ընտրությունների կարիք կա եւ ինչպես դա կազդի հետագայում քաղաքական process-ների վրա եւ Տավուշում, իշխանությունների նկատմամբ վստահությունը դեռ կա, մեծ է, հնարավորություններն ինչպես եք գնահատում։ Ուրեմն ես բազմիցս ասել եմ, որ ներկայումս Հայաստանում էմոցիոնալ եւ քաղաքական ֆոնը գերակշռում է բովանդակային ֆոնը։ Դա հնարավորություն չի տալիս, որպեսզի մեր ջանքերը, մեր գործողությունները առավելագույնս օգտակար լինեն մեր երկրի զարգացման եւ մասնավորապես 20 թվականի
արդյունքներով մեր այսպես տնտեսական ծանր վիճակից, հոգեբանական ծանր վիճակից, սոցիալական ծանր վիճակից ոտքի կանգնելու համար եւ այս քաղաքական եւ էմոցիոնալ ֆոնի հաղթահարման ճանապարհներից մեկը արտահերթ ընտրություններն են, խորհրդանական ընտրություններն են եւ հույս ունեմ, որ իսկապես այդպես կլինի եւ դրանից հետո մենք կհավաքվենք, համագործակցությունը ավելի շատ կլինի, աշխատանքը ավելի շատ կլինի, որովհետեւ իսկապես մեր երկիրը դրա կարիք ունի, մեր տնտեսությունը դրա կարիք ունի, մեր անվտանգությունը առավել եւս դրա կարիք ունի։ Բայց ձեր թիմին կընտրեն, պարոն Շոբանյան, ինչ է կարծում։ Այ խնդիրը թիմին ընտրելու մեջ չի։ Խնդիրը նրա մեջ է, որ երբ որ կա քաղաքական լարվածություն հասարակության մեջ, այդ լարվածությունը պիտի վերանա, որպեսզի բոլորս կարողանանք աշխատանքով զբաղվել։ Իմ պարտականությունը իմ հայրենիքի նկատմամբ ավելին չէ, քան թե ձեր պարտականությունը հայրենիքի նկատմամբ։ Մենք բոլորս միասին պետք է կարողանանք ձև գտնել համատեղ զարգացնելու մեր երկիրը, բայց այսօր գոյություն ունեցող այս քաղաքական իրավիճակի պատճառով մարդկանց մի մասը այսպես մտահոգ են աշխատանքի փոխարեն իրենց ժամանակի մի մասը տանում են տարբեր քաղաքական գործողություններով զբաղվելու, ել չեմ ասում այն ընկճվածությունը, որ կա ընդհանուր էմոցիոնալ ֆոնի պատերազմի արդյունքների եւ պարտության։ Պարոն Չոբանյան, այսպեսի մի հարց է, օրինակ իշխանությունից ասում են, որ վստահ են, որ էլի մեծամասնություն են կազմելու։ Հիմա տավուշեցիները էլի կանգնելու են Նիկոլ Փաշինյանի կողքին։ Նայեք, իշխանությունից չեն ասում, եղել են հարցումներ, դուք բոլորը տիրապետում եք այդ հարցումների արդյունքներին, եւ հարցումների արդյունքներով այսօր իշխանությունը, ներկա իշխանությունը ամենամեծ ռեյտինգը ունի Հայաստանի Հանրապետությունում։ Դուք այդ հարցումների հիմա եկեք Ընդդիմությունն էլ ասում է կեղծ է։ Ժողովուրդ ջան, հիմա հասկացանք, հիմա ընդդիմությունը թող իր հարցումներ անի, կան կազմակերպություններ մասնագիտացված, ասելով չի դա։ Իսկ հիմա եթե ես ասեի, որ այո, ինչպես որ դուք հարց տվեցիք, իշխանություններն են ասում, այ դա կլիներ շինծու, դա կլիներ ոչ պրոֆեսիոնալ, բայց դրա համար կան կազմակերպություններ, որոնք մասնագիտացված գործունեություն են իրականացնում, եւ երբ որ մենք ասում ենք դա կեղծ է, հասկանում եք, մենք այդ կազմակերպություններին ենք վիրավորում։ Ես չեմ ուզում վիրավորեմ որևէ կազմակերպության։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուրը պրոֆեսիոնալ իր աշխատանքը պիտի կատարի եւ տվյալ դեպքում մենք հենվում ենք այդ հարցումների արդյունքների։ Իմ հարցն այն կոնտեքստում է, որ պարտությունից հետո կներեք էլի։ Իմ հարցն այն կոնտեքստում է, որ պարտությունից հետո տավուշեցիների վստահությունը դեռևս շարունակում է բարձր լինել իշխանությունների նկատմամբ, թե պարտությունը ի վերջո կարող է ազդեցություն ունենալ ընտրությունների արդյունքի վրա։ Ինչպես ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ Տավուշի մարզում բնականաբար պատերազմի եւ հատկապես պարտության արդյունքում կա տրամադրությունների փոփոխություն եւ ես կարծում եմ, որ պատերազմից առաջ ներկա կառավարության ռեյտինգը ավելի բարձր էր, քան թե պատերազմից հետո։ Պարոն Մարզպետ, մարտի 1-ի հանրահավաքին կառավարության Նիկոլ Փաշինյանի մենք տեսանք քաղաքացիների շարքում կային նաև Տավուշի մարզից բավականին շատ քաղաքացիներ ու դրանից հետո շատ են հնչում այսպես քննադատություններ ընդդիմության կողմից, որ իշխանությունը վարչական ռեսուրս էր օգտագործել քաղաքացիներին հրապարակ բերելու համար։ Հիմա Տավուշի մարզից եկած քաղաքացիները արդյոք ինքնաբուխ էին եկել իրենց ցանկությամբ եւ նաեւ առաջիկա արտահերթ ընտրություններին էլի մտավախություններ են հնչում, որ իշխանությունը վարչական ռեսուրս է օգտագործելու։ Սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Առաջինը Տավուշի մարզում որևէ վարչական ռեսուրս գոնե մարզային իշխանությունների կողմից չի գործածվել։ Ինչ վերաբերում է առաջիկա ընտրություններին, մենք հաստատակամ ենք, որ այս երկրում այլևս փոխվել է ընտրությունները կեղծելու եւ ձևակերպելու ժամանակը եւ ոչ թե եւ մենք պետքա պաշտպանենք դա, այսինքն ոչ միայն ինքներս այդպես չվարվենք, այլ մենք պետք է մեր երկիրը պաշտպանենք այլևս ընտրությունների մանիպուլյատիվ տարբեր գործողություններից։ Եվ սա ուղղակի հայտարարություն է եւ որպես իմ կողմից եւ որպես այս կառավարության անդամ եւ որպես այս երկրի քաղաքացի։ Ես ներողություն եմ խնդրում, ուղղակի նիստը քանի որ սկսվել է, ես պետք է շարունակեմ։
Հարգելի հյուրեր, խնդրում եմ նստեք եւ կարող եք վերցնել ձեր սուրճը ձեզ հետ այստեղ։ Պարոն Մարզպետ, համաժողովի հարգելի մասնակիցներ, ես իմ պրեզենտացիայի ընթացքում անդրադարձ կկատարեմ գյուղատնտեսության եւ արդյունաբերության վերաբերող խնդիրներին։ Մի երկու բառով խոսեմ նախապատմության մասին, մեկնարկը տալով 19 թվականին Դիլիջանում կայացած իմ քայլը հանուն Տավուշի միջոցառմանը, որի ժամանակ մարզպետարանը ստանձնել էր իր վրա մի շարք միջոցառումներ, ծրագրեր, որոնց մի հիմնական մասը հաջողացրել ենք ավարտին հասցնել, մի որոշ մասն էլ ընթացքի մեջ են։ Ուրեմն ծրագրի մեկնարկում ամենակարևոր առանցքայինը մեր համար մարդն էր, Այդ էր պատճառը, որ առաջին ծրագիրը հենց գյուղատնտեսության սուբյեկտի վարքագծի եւ նրա զարգացման ուղենիշների հետազոտության ծրագիրն էր, հասկանալու համար թե ում հետ գործ ունենք։ Ծրագիրը հաջողությամբ իրականացվեց ՄԱԿ-ի ծրագրերից մեկի միջոցով օգնությամբ, բավականին ամփոփած եւ շատ լավ նյութ է ստացվել, բայց կորոնավիրուսի պատճառով չկարողացանք պատշաճ մակարդակով հանրայնացնել, չնայած դա մեր օրակարգում է եւ անկասկած կանդրադառնանք դրան։ Հաջորդ ծրագիրը դաշնապաշտպան անտառների հիմնումն էր, որը նույնպես մեր նախաձեռնություններից էր, արդեն հաստատվել է շրջակա միջավայրի նախարարության կողմից եւ մշակող ռազմավարության ամենակարևոր բաղկացուցիչներից մեկն է լինելու ազգային մակարդակում։ Հաջորդիվ անդրադարձել էինք մարդկանց եւ կենդանիների համար անչափ կարևոր նաև ոչ միայն մեր մարզի ընդհանրապես գյուղատնտեսության զարգացման ամենակարևոր խնդիրներից մեկին վարակիչ հիվանդությունների կանխարգելման ու բուժման ծրագրերին մեր կողմից մշակվել է արդեն բրուցելոզի վերացման ծրագիրը եւ փոխանցվել է էկոնոմիկայի նախարարությանը, որը ազգային մակարդակի ծրագիր է լինելու, որքան տեղյակ եմ, ներկայումս գործընկերներ են փնտրում, որպեսզի ծրագիր ամբողջովին ներառվի երկրի ամբողջ տարածքով մեկ եւ պիլոտային նախապատվությունը տրվելու է Տավուշի մարզին որպես մեկնարկ։ Հաջորդի դրանք մասնագիտական ասոցիացիաների հիմնումն են, որ կարողացել ենք հաջողենք անասնաբուժական մակարդակում դեռևս, agrarային քոլեջի հետ կապված խնդիրները, որը նույնպես որոշակի հաջողություններ ունենք, բայց ավարտական փուլում չեն։ Ցորեն գյուղատնտեսական մշակութային ծրագիրը նույնպես հաջողել ենք, արդեն որոշակի փուլում ենք, 120 եւ ավել հեկտար ցանքսը կա
ինքը բազմակոմպոնենտ ծրագիր է, ընդ որում նաև ընթացակարգ ու մեթոդաբանությունը բացառապես ժողովրդավարության ու ինովացիայի հիմքերի վրա է դրված, լրիվ համապատասխանում է մեր կողմից ստանած նախաձեռնություններին ու պարտավորություններին։ Ծրագիրը գործընկերը մեր համաշխարհային պարենի ծրագիրն է եւ անմիջապես շատ ակտիվ ամենօրյա համագործակցում ենք, որի համար այս հնարավորությունը օգտագործեն, շնորհակալություն հայտնեմ իրենց։ Հատիկ ընդերների արտադրողների միությունը նույնպես հաջողություն է ստացել, բազմատերք ելակը նույն կարգում է, տեխնիկական մշակաբույսերի աճեցման ծրագիրը, որը նույնպես ստանձնել ենք, որը ոչ միայն մեր մարզում, այլ ընդհանրապես մեր երկրում մեծ դիֆիցիտ կա դրա հետ կապված, այս տարի արդեն 10 հեկտար ցանքսի հնարավորություն ունենք նոյեմբերյանի տարածաշրջանում, մեկնարկը տալու ենք սոյայից, որին հետո անդրադարձ ենք անելու եւ եգիպտացորին, եւ արևածաղկին, եւ նաեւ ծխախոտին։ Ուրեմն սա ինտավարաբուծությունը իհարկե մեր գործընկերները այստեղ են գիտեն, որ արդեն հաստատվել է ու շատ արագ թափերով գնում առաջ։ Ոչ ավանդական մշակաբույսերի ներդրման ծրագրից արդեն քինուայի որոշակի փորձառություն ունենք ու այս տարի մեծ տարածքներ եւս ընդգրկելու ենք, իսկ սպանդանոցների հետ կապված մարզում արդեն հաջողացրել ենք այս ընթացքում 3 գործող սպանդանոց ունենանք, որը իհարկե այս պահին մեր խնդիրների մի հիմնական մասը լուծում է։ Ուրեմն նախ ընթացակարգի մասին ասեմ, 17-25 թվականներին մենք ունենք մեր երկրում ռազմավարական ծրագիր, որը ըստ կետերից մեկի 21 թվին պիտի միջնաժամկետ գնահատվի եւ վերանայվի ռազմավարությունը։ Վարպետ Հայկ Չոբանյանի որոշմամբ ու հանձնարարությամբ ստեղծվել են 30 աշխատանքային խմբեր, որոնք ընդգրկել են հանրային կյանքի գրեթե բոլոր ուղղությունները, որի շուրջ հիմա ակտիվ նախաձեռնություն եւ քայլեր են կանում ռազմավարային ռազմավարությունը մշակելու ուղղությամբ։ Մշակելու ժամանակ չենք առաջնորդվել ու մեր համար հիմքը չենք դրել միայն մեր սեփական, մասնագիտական կամ ինտելեկտուալ կարողությունները ու շատ կարևորում ենք գիտելիքահեն ծրագիր ունենալը, այդ է հիմնական պատճառներից մեկը, որ մեր երկրի գիտական ներուժը որքան հնարավորում է մեր հնարավորությունները ներգրավում ենք աշխատանքներում։ Հայաստանի ամերիկյան համալսարանի ջանքերով օգնությամբ կարողացել ենք արդեն մարզի արժեշտահամարվող 5 կարևոր ուղղությունների նկատմամբ թե տեղական, թե միջազգային շուկայի հետազոտության ծրագիր իրականացնենք, որը մեր համար շատ կարևոր գիտական նյութ էր։ Հաջորդ ուրեմն գյուղատնտեսության պետական գործիքների նկատմամբ եւ նրանց արդյունավետ կիրառման մասին հետազոտական ծրագիրներ, որը նույնպես մեր գործընկերները այստեղ են, որը շատ առանցքային փաստաթուղթ ու գործառույթ է մեր ամենօրյա եւ հետագա աշխատանքների համար եւ ներկայումս տնտեսագիտական համալսարանի հետ հետազոտական մի կոմպոնենտ ենք ներառել, սա խոսում է գյուղատնտեսության մթերքի վերամշակման եւ իրացման հնարավորությունների ուսումնասիրության, որը ամբերտ հիմնադրամի հետ փորձում ենք իրականացնել։ Ուրեմն նախորդ ծրագրում մարզպետը ներկայացրեց մեր մարզի առանցքային հասցեի կներեք։ Հա։ Առանցքային ծրագիրը ես մի քանի մասով ասեմ, որ իմ նյութը մասնավոր ծրագրերի ներկայացնում է, մի քանի բառով ավելի մասնավորեցնեմ ռոռոկման ծրագիրը։ Ուրեմն մեր ռեսուրսները ռոռոկման համակարգի գիտեք, որ շատ չնչին տոկոսներն է օգտագործում, դա ոչ միայն որպես գյուղատնտեսական պրոդուկտ, այլ նաև գյուղական զբաղվածության հետ կապված խնդիրներ, նաև ինժեներական մտքի զարգացման հետ կապված խնդիրներ, նաև ագրոտուրիզմի հետ կապված եւ այլն եւ այլն եւ այլն։ Հնարավորություն ստեղծվեց իհարկե ակտիվ քայլերի ու ջանքերի միջոցով, որ շուրջ 5200 հեկտար տարածք մեր մարզի 3 տարածաշրջանում ռոռոկելի դարձնել, որը նաև ազդեցություն կունենա գրեթե 4000 հեկտարի վրա, այսինքն կբարելավի ռոռոկման կարողությունները։ Ընդ որում ներդրման սուբվենցիոն ծրագրերով է իրականացվելու, պետության անմիջական մասնակցությունը կա այս ծրագրերում, ու սա նաև համայնք, մասնավոր ներդրում ու պետություն համագործակցության շատ կարևոր տարբերակներից մեկն է,
որը մենք իհարկե անցած տարի ճանապարհաշինության ոլորտում առաջին մեկնարկը տվեցինք, այս արդեն երկրորդն է, որ գյուղատնտեսությանն է վերաբերում։ Սա արդեն իր հետ բերում է նոր խնդիրներ, որովհետև նոր իրողություն է, շուրջ մոտավորապես 9000 եւ ավելի հեկտար, դե արդեն միջամտության կարիք կա։ Եթե հիշում եք, որ քիչ առաջ ասեցի ընկույզի եւ այլն, արժեշտայի կարևոր պտղատեսակների հետազոտությունը, այդ հետազոտության արդյունքները մեզ հույս են ներշնչում, որ մենք կարող ենք ստե այգեգործությունը զարգացնել, որովհետև մարզում արտադրված պտղի նկատմամբ պահանջարկը բավարար է ոչ միայն հանրապետության ներսում, այլ նաև հանրապետությունից դուրս։ Ընդ որում ոչ միայն ԵԱՏՄ անդամ երկրներում, դրա վերամշակման տարբերակը օրինակները պրոդուկտների նաև մերձավոր արևելքում պահանջարկ ունեն։ Այդ իսկ պատճառով նախապատվությունը տվել ենք այդ տարածքներում ոռոգման, այգեգործության զարգացմանը։ Այս ընթացքում արդեն հաջողել ենք մոտավորապես 500 հեկտարի վրա այգեգործական միջամտություն, այսինքն դոներ կազմակերպություն ունենալ, որ այս հարցում մեզ կօգնի։ 500 հեկտարի քարտեզագրման, այսինքն պայմանական 5000-ից 500-ի շուրջ արդեն քարտեզագրման, շահառուների ընդգրկման, մշակաբույսերի, պտղատեսերի ընտրության փուլում ենք այս պահին, այսինքն արդեն բուն ծրագրային աշխատանքները սկսել են, բայց դեռևս մեծ է դաշտը, որ աշխատելու կարիք կա, այստեղ հատկապես մեր համաժողովի ներկաների մասնակցությունը մեզ համար շատ օգտակար ու կարևորված կլիներ, այստեղ ռեսուրսների ներգրավման խիստ կարիք կա։ Ուրեմն ինչ Վայ կներեք, հա, անընդհատ մոռանում եմ, մտածում եմ թե դեպի անեմ։ Հա, ուրեմն մասնավոր ծրագրերը։ Մի շարք ծրագրերի շուրջ արդեն մեր աշխատանքային խումբը եկել ընդհանուր համաձայնության ու ռազմավարության մեջ դրանք ներառվելու են։ Անկասկած այդ ռազմավարության են բազային տվյալներ, ինչը վերաբերում են հանրապետությանը, մարզին, որոնք 17 թվին արդեն ֆիքսված են, այդ բազային բաները կմնան կպահպանվեն, կներառվի նաև մեր 19 թվի նախաձեռնությունների են հատվածը, որը դեռևս ընթացքի մեջ է կամ մեկնարկել չենք տվել, ինչ-ինչ պատճառներից ելնելով, հա, կավելանան նաև մի շարք ծրագրեր, որոնք այս աշխատանքային խումբը կներառի, որովհետև բազային տվյալները էապես փոխվել են։ Հիմա մեզ շատ ավելի առաջանցիկ տեմպերով պիտի զարգանալ, որովհետև այն նախորդ տեմպերը չէին բավարարում։ Այս մի շարք ծրագրեր են, որոնց շուրջ եկել ենք ընդհանուր հայտարարի եւ ուզում եմ դրա մասին ձեզ տեղեկացնեմ։ Դա առաջինը կաթնատու տավարաբուծություն ֆերմայի մոդելն է։ Այստեղ նաև կենտրոնական Եվրոպայի օրինակը, որտեղ նաև հայկական տնտեսագիտական միտքն է եկել դրան, որ 15 գլուխ, 15-16 գլուխ կթուկովը սա մեկ ընտանիքի համար դիվերսիֆիկացիայի պարագայում լրիվ բավարար է իր առաջնային խնդիրները լուծի։ Այս գիտական ու արդեն կիրառված փորձի հենքով այս մոդելը ունենք, գործընկեր ունենք, քարտեզագրված, բայց դեռևս համայնքներում ֆերմերներ ընտրելու ու շահագրգիռ դերակատարներ, որոնք կստանձնեն իրենց վրա այդ բիզնեսը զարգացնելու այս փուլում ենք, որը ընդ որում ամենադժվար փուլերից մեկն է, որովհետև գործ ունենք հենց սուբյեկտների հետ, տարբեր հետաքրքրություններով, շահերով հետաքրքրված։ Բայց ինքը 15 գլուխ ֆերմաներ են, իրենք տիպային, սմարտ մեթոդներով, կերակրման նոր տեխնոլոգիաներով, կիրառելով կանաչ ածիկի մեթոդը, կերակրման, խնամքի եւ այլն։ Այդ ամենը բոլորում ներգրավված է։ Երկրորդ հետամսային ուղղությունն է տավարաբուծության զարգացումը, որը իհարկե որոշ քայլեր արենք, խոսքը Անգուս Աբերդինին է վերաբերում, դեռևս այդ քարտեզագրման փուլում է, այստեղ հետաքրքրված ֆերմերները շատ ավելին են, քան կաթնային ուղղվածության։ Հիմա ագրարային համալսարանը այստեղ ներգրավվածություն ունի, մասնագիտական մասն է անում, բայց դեռևս բուն ծրագիրը քայլերով վերջնական տեսք չի ստացել։ Խոսքը շահագրգռված ֆերմերներ, որոնք կրկին կգնան ու այդ դրան կմիանան, այդ նախաձեռնությունը կվերցնեն իրենց, այս փուլում ենք ու ինձ թվում է, որ այստեղ եւս հաջողելու ենք, որովհետեւ ունենք արդեն եւ նախադեպը ցույց տալու եւ նաեւ հաջողված է ինքը բիզնես արդարացված մոդելը։ Երրորդ կարևոր ուղղությունը այդ լոբու աճեցման ուղղությունն է, ընդ որում եկել էր այդ քննարկումը մեր նոր ներդրողը, որը ինքը ոչ միայն լոբու, նաև
դդմի աճեցման մեծ հավակնություններ ունի, իսկ գիտեք մարզը թելոբութ դդմի համար իդեալական պայմաններ է, ընդ որում անջրտի տարածքներում էլ են աճում, իրան շատ լավ են զգում, այստեղ սա միայն բուն աճեցումը չի, ինքը բացառապես կանաչ գյուղատնտեսության կոնտեքստում է եւ ամբողջ պրոդուկտը արտահանման համար է միտված, այսինքն արտասահմանյան գործընկերները կան, խնդիրը քարտեզագրման կրկին մարզային իշխանությունների լիազորության տարածքում են ու մենք բոլոր քայլերը ձեռնարկելու ենք, որ սա հաջողի, անկասկած հաջողելու է, ընդ որում լոբու աճեցումը իհարկե Նորաշենի հատիկնդեղերների աճեցման կոոպերատիվի գործընկերն է դառնալու կամ միգուցե ներգրավվելու է իր մեջ։ Քանի որ այնտեղ կառավարման մեթոդ ամենաժամանակակիցներից մեկով է, կոոպերացիայի սկզբունքով է կառավարում իրականացվում, սա եւս իր բնույթ հոբովանդակության շատ մոտայետ իդեային, չնայած այլ ներդրողի կողմից արվում, բայց արդեն իսկ երեկվա մեր խոսակցությունները, զրույցները հանգեցին նրան, որ ուժերը ու ջանքերը կգումարվեն իրար հավելյալ ծախսերից խուսափելու համար։ Ուրեմն նոր սորտի ծխախոտի աճեցումը, սա կրկին եվրոպական շուկայի գործընկերների հետ ունեցած համագործակցության արդյունքում ենք ստացել, արդեն փորձերը կիրառվել են Իջևանի տարածաշրջանում, ջերմոցում սածիրներ աճեցվում են, որը մոտավորապես առաջիկայում պիտի մի քանի հեկտարին մոտենա, կրկին ամբողջովին արտահանման ուղղված ծրագիր է, գիտեք, որ մարզը ծխախոտագործության հարուստ փորձ ունի, եւ պատմական փորձ ունի, եւ մասնագետներ կան, եւ այդ ամենը փոխանցվել, այսինքն բոլոր պայմանները կան սա զարգացնելու համար, ու այս այն ծրագրերից մեկն է, որ մեզնից շատ քիչ ջանքեր է պահանջելու, որովհետեւ մեր գործընկերները շատ փորձառու ու ապագայից եկած գործընկերներ են։ Ուրեմն հաջորդ ծրագիրը, որը նաեւ մեր այն ծրագրում ներառված էր, սոյայի աճեցումն է, որը իհարկե կրկին մեկնարկվելու է ստարի, նոյեմբերյանի տարածաշրջանում արդեն վարը եւ ցանք սարված է, սա նույնպես պիտի զարգանա, էլի չփոխեցի, հա։ Սա ուրեմն բազմակոմպոնենտ ծրագիր է, ինքը իր արդյունաբերական նշանակությունը ունի, անգամ հեռավոր երազանքում, ինչ որ մի փուլում մտադրություն ունենք, որ սոյայի սիգարներ էլ արտադրենք, այսինքն այդ սորտերը եւս հաշվի առնված է, բացի այն, որ ինքը անասնակերի եւ այլն, նաեւ յուղատու, նաեւ կարող է միգուցե ինչ որ մի ժամանակ կենսավառելիք էլ դառնա, այսինքն ոնց որ թե ամբողջ սպեկտրը ընդգրկել ենք ու մեկնարկ այս տարի ենք անում, կրկին հաջողելու ենք անկասկած, դրանում չեմ կասկածում։ Ուրեմն, սա գյուղատնտեսության են կարևոր նախաձեռնությունները, որոնք այս տարի ենք մեկնարկելու, հիմա մի քանի հարցով խոսեմ այդ արդյունաբերության ոլորտին։ Մոտեցումը նա է, իհարկե դա դեռևս ձևակերպված չի, որ մարզը կդիրքավորվի բացառապես կանաչ մարզ լինելու դիրքում։ Այսինքն ենթադրում ենք, որ բնության աղտոտող արդյունաբերական նախաձեռնությունները, ինչքան էլ որ ներդրման ծավալները մեծ լինեն, կամ իրանց սոցիալական ազդեցությունը մարզի կյանքում մեծանա, այնուամենայնիվ մենք կփորձենք զերծ մնալ այդպիսի ծրագրերից, որպեսզի կարողանանք մեր մարզի այսօրվա կարգավիճակը պահպանենք։ Սա մեր գոնե մարզային իշխանությունների այս փուլում կարևոր ուղղություններից ու նախաձեռնություններից մեկն է։ Այդ իսկ պատճառով արդյունաբերության վրա այդպես առանձնակի շեշտադրում չենք կարող անել նոր ջուղերի, նոր տեսակների, որոնք որ կարող են ինչ որ թափոններով աղտոտել մեր միջավայրը։ Բայց ներկայիս գործողները, որոնք իրանք զուտ վերջնական պրոդուկտը ստեղծողներն են, այսինքն կտորը մենք չենք ստանում, այդ կտորը Տավուշի մարզում չի ներկվում, ստեղ միայն կարվում է, այսինքն ոչ մի ազդեցություն չի ունենում մարզի բնապահպանական միջավայրի վրա, դրանք կան, դրանք կզարգանան, դրանք իհարկե նոր պրոդուկտներ կունենան, նոր համագործակցություններ կստեղծեն, նոր շուկաներ կգրավեն ու դա մեր համար շատ ողջունելի է։ Այնուամենայնիվ ստեղ ունենք արհեստավար աշխատուժի շատ մեծ խնդիր։ Երկրորդ խնդիրը դա մեր ֆինանսական ռեսուրսների միատարրության խնդիրն է։ Դեռևս մեր ձեռնարկությունները օգտվում են միայն բանկային վարկային կազմակերպություններից եւ ոնց որ թե այդ ֆինանսական ռեսուրսներ չկան, որ բիզնես ոլորտում ներդրումներ արվեն ու այդ հնարավորությունները մեծացնեն։ Սա եւս ինչի մասին խոսում եմ ռազմավարության մասը
ու դրա մեր կողմից առաջարկվող լուծումներին վերջնական տարբերակում դուք կտեսնեք։ Ուրեմն երրորդ դա ընդհանրական շահերը հաստատութենական մակարդակում, ընդ որում այս բառի դավանողը ես ամերտեմ պարոն Գրիգորյանը, ես միշտ ինստիտուցիոնալ բառն եմ կիրառում, ինքը հողում է թե հաստատութենական, այս ձեր շնորհիվ է հաստատութենական բառը։ Ուրեմն այդ անբավարարությունն է, այսինքն այդ մարզի արտադրողները իրենց ինստիտուցիոնալ շահերը ներկայացնելու հնարավորությունից զրկված են։ Նախաձեռնությունը կա մեկնարկային, բայց այն մակարդակում չի, որ կարողանան միասնական իրանց կարծիքը ներկայացնեն այս կամ այն հարթակներում, կամ միասնական խնդիրներ լուծեն։ Այս մեր համար եւս ռազմավարական խնդիրներից մեկն է, որը փորձելու ենք նաեւ ձեր օգնությամբ այդ խնդրին լուծում տալ։ Երկրորդ կարևոր խնդիրը մեր համար այն կազմակերպություններն են, որոնք մեր տնտեսությունում կատալիտիկ դերակատարություն կունենան, բայց դեռևս մի փոքր ստվերված են։ Դրանցից մեկը Վարագավանի պահածոների գործարանն է, մեկը Այրումի պահածոների գործարանն է, ունենք նաև այդպիսի հանքեր, որոնք կրկին շրջակա միջավայրի վրա ազդեցություն չեն ունենում, բայց իրանք կատալիտիկ նշանակություն կունենան տարածաշրջանի եւ նաեւ ոլորտի զարգացման համար։ Այսինքն սա առանձին կոնցեպտ է լինելու ու սրա նկատմամբ վերաբերմունք հայ ստանդարտից դուրս մոտեցում պիտի ցուցաբերենք, որտեղ ինքը արժեշտացող կազմակերպություններ են։ Ուրեմն կարևոր նախաձեռնություններից մեկը դա նոր տեխնոլոգիաների կիրառումն է, որը լինելու է ուղենիշային բոլոր նոր նախաձեռնությունների համար, ընդ որում դա քանի որ մարզային մակարդակում ենք անում ու կառավարումը բարեբախտաբար միասնական ու մի կենտրոնից, նախապատվությունը տրվելու են սիներգիկ նախաձեռնություններին, որոնք միմյանց հետ փոխկապակցված կլինեն։ Ուրեմն շատ կարևոր ու լուրջ խնդիր ունենք այդ լոգիստիկ ուղղությամբ, հատկապես գյուղատնտեսական պրոդուկտի իրացման, մշակման, պահպանման, դեռևս մեր այս կարողությունները բավականին թույլ են։ Ուրեմն ինչ նախաձեռնություններ ունենք։ Նախաձեռնությունները 21 թվի այդ մրգային ուղիների արտադրության զարգացումն է, որ արդեն որոշակի քայլեր արել ենք այդ ուղղությամբ։ Նոր տեքստիլ ձեռնարկությունների զարգացման հետ կապված խնդիրներն են, որոնք կրկին 21 թվից մեկնարկվել են ու գնում ենք այդ ուղղությամբ։ Խմելու սեղանի ջրի արտադրություն կրկին է, կաթի վերամշակման արտադրամաս, հացաթխման նոր արտադրամասերի հիմնում։ Սրանք արդեն նոր նախաձեռնություններն են, ի լրումը նախորդների, որոնք որ կան, նաև նրան, որոնք որ մեր գործընկերների կողմից են նախաձեռնվելու, նաև նրանք, որոնք լինելու են գոնե ինչ որ մի էտապում մեզնից անկախ։ Մենք դե ֆակտո ենք իմանալու դրա մասին, այսպես